Բարև ձեզ, իմ անունը Արիկ ដանագուլյանն է։ Ես կրթությամբ ֆիզիկոս եմ, միջուկային ֆիզիկոս, բայց հիմա աշխատում եմ MIT-ի Միջուկային Գիտությունների և Ինժեներիայի ֆակուլտետում որպես դասախոս, դոցենտ, կարծեմ հայկական էկվիваленտը։ Եվ զբաղվում եմ տարբեր բաներով, որոնք իրականում միջուկային ռեակտորների հետ կիճկապունեն։ Ուղղակի ես 10 տարի աշխատել եմ Միջուկային ինժեներների հետ ռեակտորային ինժեներների հետ ու ծես մեկ այսում են այն, ինչը ես ինքս սովորել եմ վերջին 10 տարվա ընթացքում։ Այսօր խոսելու եմ միջուկային էներգետիկայի մասին, համառոտ խոսելու եմ ֆիզիկայի մասին, ինժեներիայի մասին, դուք Հավանա-Բարսա մասսման բարդ են գիտեք, բայց ավելի շատ ես կենտրոնանալ եմ տնտեսագիտության ու հիմնական բիզնեսի խնդրումների վրա, որովհետև շատերը մտածում են միջուկային ինժեներիա մտածում են բան, ինչ-որ բարդ ֆիզիկա եւ այլն, որը իհարկե ինքնին դա բարդ տաբեր խնդիրներ տեխն տեսակիցություն։ Թանկ են։ Ամ ինչպես նա որն է միջուկային ցանկացած միջուկային ռեակտորի հիմքը, ֆիզիկական հիմքը, դա այսպես կոչված շղթայական ռեակցիան է, հա։ Ա քս հարկավոր է մի տեսակի միջուկ, որը կարող է պատանել պատանել շղթայական ռեակցիան ու այդպիսի միջուկ այդպիսի իզոտոպներ շատ են, բայց դրանց ամենահարմարը միջուկային ռեակտորների համար դա Ուրան 235-ն է, հա։ Ուրան 200-ը ծանր ակտինիդ ակտինիդը էլեմենտներ ունեն մի հատ շատ հավես հատկանիշ, որ երբ որ նրանք կլանում են նեյտրոն, դրանից հետո իրենք բաժանվում են, հայընկոջում է բաժանում, դա տրողման տեսակ է։ Հիմնականում երկու միջուկներ են բաժանվում եւ արտացակում են մեքանի նեյտրոններ, այդ նեյտրոնները կարող են, եթե այդպես պատահի, եթե կող կա բավական չափ Ա, ու, ուրիշ ուրան 235-ներ կարող են կլանվել հաջորդ ուրան 235-ներով, որոնք նույնպես բաժանվում են, նույնպես 3 հատ նեյտրոն են ար撒ակում երկուսից 3 տետրոն եւ աշխտայինը ասպես գնում է։ Այս նկարը, որ դուք տեսում եք, սա ամենա ծայրահեղ դեպքն է, երբ որ ամեն նեյտրոն կլանվում է հաջորդ ուրանիի միջուկի կոմից, բայց դա է միշտ այդպես, որոշ նեյտրոններ կարող են ուղակի դուրս գալ, փախնել։ Սա մաթեմատիկապես այս process-ի շղթայական ռեակցիայի դինամիկան շատ նման է համաճարակի տարածմանը Եթե դուք պատկասեք որ ամեն միջուկը դա մի մարտ է ու նա փրշտում է նեյտրոններ արձակում ու կողքի մարտիկը էլ կլանում նետրոներ, է նեյտրոնները, իրենք էլ են վարակվում, իրենք էլ են բաժանվում ու նեյտրոններ արձակում սա շատ եթե ասենք սրանք մարտիկ են, իսկ նեյտրոնները դա ասենք վիրիոններն են, հա, ասենք բանի կոവിഡ്, կովիդ, կովիդի վիրիոններն են, հա, որոնք անցնում են մի մարտից յուսին հիմա եթե մարտքանց մեջ հերավությունը մի քիչ շատացնեն, ապա այդ վիրիոնները չեն հասնում հաջորդ ասենք մարտուն սածկում են ու դրանից համաճարքը դանդաղում է։ Եթե մարդկան շատ մոտիկ իրաբերել, հակառակը, վարակը գնալով գնալով շատանում է, հա։ Ու մենք հիմա կտեսնենք, որ կոնկրետ մաթեմատիկապես դա ինչպես է նման։ Ա ինչու ենք ընդամենը որն է միջուկային էներգիայի առավելությունը համեմատած ոչ միջուկային էներգետիկային։ Օրինակ, կարելի է էներգիա ստանալ տարբեր ձևով, կարելի է փայտ վառել, հա։ Գազ վառել, քարածուխ վառել եւալին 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 մենք փաստորեն միջուկային ռեակտորում բանի քիմիական ayrման փոխարեն օգտարանում ենք միջուկային ayrում, հա մենք դա տնվում ենք ayrում, հա։ Հիմնական տարբերությունը հետեւելն է, որ դուք այս քիմիական ռեակցիա, օրինակ դու ասենք վառում ես մեթան, հա, որը բնական գազի հիմնական բաղադրիչն է, դուք այն միանում է երկու հատ թթվածնի հետ, ստացվում նա CO2, երկու հատ ջուր ու 8 էլեկտրոնվolt էներգիա։ Էլեկտրոնվoltը դա էներգիայի միավոր է։ Կարևոր չի շատ փոքր արժեք է, բայց 8-ը միավոր էներգիա է տանում։ Եթե դու վերցում ես ուրան 238-ի, այն բերում ես բաժանման, դու ստանում ես 100 միլիոն էլեկտրոն volt։ Այսքան այն էներգիան, որը ազատվում է այս ռեակցիայի ժամանակ, մոտապես 10 միլիոն անգամ ավելի շատ է, քան այն էներգիան, որը ազատվում է այս ռեակցիայի ժամանակ։ Դա դերում է նրան, որ քես իրականում քաշի իմաստով, քես պետք է շատ քիչ քանակությամբ միջուկային վառելիք, որպեսզի ստանալ նույն քանակությամբ էներգիա։ Սա, այսպեսա, այսպես, այսպես կոչու՞մ է ուրանը, մենք ասում ենք, որ ու նա ունի շատ մեծ էներգետիկ խտություն։ Այսինքն միավոր կիլոգրամը ունի 10 միլիոն անգամ ավելի շատ էներգիա, քան թե նույն քշիրով, նույն քաշով օրնակ քարածուխը կամ, ասենք, բնական գազը։ Սա, ասենք, մի ռեակտորը իրա մի լիցքը դա մոտաբար 150 տոննա է։ Հա ճիշտ եմ ասում, արա մոտ 150 տոննա, 100 տոննա։ Մոտաբար է 100 տոննա, գուցե 200 տոննա ու այն փանջում է 2 տարի այն կարող է էներգիա արտադրել, հա։ Բարձր էներգետիկ խտությունը, նայev քեզ տալիս է ինչ որքանս ամ տտեսակ քաղաքական իմաստով քեզ տալիս է նայev էներգետիկ անկախություն։ Ինչու՞, որտեւ դու եթե բնական գազ դու պետք է ամեն օր պետք է ներկրես, որբسى այրես, որբسى լույսերը վառվեն։ Միջուկային էներգիայի դեպքում դու 2 տարին մեկ 100 տոննա বেরում ես, դնում ես ռեակտորի մեջ ու 2 տարի քո mod կա էներգիա։ Դա ես տարիս է ահագին մեծ տնտեսական ճկունություն եւ ինչիու նաեւ বেরում է քաղաքական ճկունություն, հա՞, որովհետեւ քաղաքականությունը շատ ուժեղ փոքր capacity-ած է տնտեսությանը։ Okay, լավ, այնիշը մենք նկարեցինք այն այն բանը, ոնց է մուլտիկը, որ նեյտրոններ գալիս են ուրանները բաժանում են, դա ճապից ավելի པարզացված օրինակ է, հա, իրականում մի քիչ ցորսը մի քիչ ավելի բարդ է, ասենք դու ունես ինչ-որ ուրանի ձող, հա, ռեակտորը լց մեջս դրված են ուրանիի ձողեր, գալիս է նեյտրոնը, այն կարող է վերել բաժանման, բայց ոչ մի երաշխիք չկա որ այդ նեյտրոնները կկլանվեն մեկ ուշորան կողմից ու կշարունակեն շղթայական ռեակցիա, ու ավելի հաջորդ քան ոչ դա বেরում է ռեակ Կարող է մի հատ էլ լինի, դրանից հետո նեյտրոնները փախնում են ու վերջ, դա բամիջ ավարտվում է։ Որպեսզի այս ռեակցիան լավ նկարագրել կարճաժամկետ իմաստով, այն կարելի է նկարագրել ահա այս էքսպոնենցիալ կախումը, հա։ Սա ժամանակն է, հա։ K-ը որտեղ կա, կոչվում է K effective, սա աստորեն բազմապատկման գործակիցն է։ Այն ասում է, թե ամեն ցերումդից ցերունդ, հա, մ բաժանվող ուրանների քանակը ինչպիսին է հասկ եթե օրինակ մի ցերندում դու ունես 100 ուրան է բաժանում 100 հաջորդում 110 ուրան է բաժանում k էֆեկտիվը հավասար է 110-ած 100 այսինքն 1.1 իհարկե 1.1-ը հսկայական արժեք է դա գբերի շատ արագ բանի բանի այսինչպես ասասի այս այս մաթեմատիկան շատ լավ նկարագրում է նաև բանի վիրուսի համաճարակի վիրուսի տարածումը Ոով հիշում արզրոյի գործակիցը որ 2020-2023-ը ասում են, եթե արզրոն 1-ից մեծ է, բանը համաճարակը տարածում է, եթե 1-ից ցածր է, ինքը ընկնում է, հիշու՞մ եք արզրոյին ցավ ասում։ Ո՞վ է հիշում արզրոն, ո՞ր ոչ ոք չի հիշում, այո։ Այդ արզրոն նույնն է ինչ որքես էֆեկտը։ Դա լրիվ նույն գործակիցն է, ողակի տաբեր մարտիկ, դա առանձին իրայից անկախ են հայտնաբերել, да։ <s> Իմա, եթե եմ, եթե դուզում ես ինչ-որ ստաբիլ էներգիայի արտադրում, հա, ցանկալի է, որբսի այս էքսպոնենտը ոչ աջի, ոչ էլ նվազի։ Ըստ էտ ցանկալի է, որսի այն մնա սենց հաստատուն, հա։ Այսինքն ցանկալի է, եդ եդ կԵտ, աղա, եդ կԱ եդ մեկին, որ կ-ն հավասար լինի մոտավորապես 1-ին, որ ավելի լավ հասկանաքի դի մասինը խոսքը, եթե մենք վերցնում ենք այս բանաձևը, եթե կ-1-ը 1-ից, կներեք, եթե կ-1-ը 0-ից փոքր է, այսինքն այս այս բան փակագծերը բացսակ անեն, ապա դու ունես էքսպոնենցիալ exponential anku. Եթե կա -1-ը 0-ից մեծ է, ապա հակառակ կունես exponential աճ, հա? Okay. Սակա հանքսնի քորիակտորը սա շատ վատ է։ Սանկալես էս բան Չիլինի, հա? Ա- սա այն է, ինչպես է աշխատում միջուկային ազնքը։ Ա- ցանկալի է որ պսիլինի նիշոր այսպիսի բան, որ ցանկալի որ կոմոդ լինի ուղակի սա subcritical բեր քրիտիկական, սա ģեր քրիտիկական, սա ուղակի քրիտիկական, որ կամից մեկը մեկի կողմն է, անթադ այն մի քիչ բարձրանում է, մի քիչ ընկնում է, բայց համարյա թե միշտ մեկի կողմն է։ Ահա ինչպես դիզայնան էլ ռեակտոր, որը բնականորեն միշտ լինի, ահա էս արժեքի շուրջը, դա այն է, ինչ որ զբաղում է միջկային, ասենք, ռեակտորների մասնագետները, հա ինչպես սարկել է ռեակտոր, որովհետեւսի սենս ման չլինի, աստված չտա, հա ու դա յղելը Ա, որպեսզի sail chilini, հա որտեվ դուզնես որ էլ ռեակտորը տաշատի, որ կարողանաս ոնց է կառավարել։ Այսա ոչ մի կարավարվող միջուկային միջուկային պրոցես, հա, որ դու կարողես այդ մեկի վրա պատասխանել։ Օկեյ, լավ։ Ա ինչպես ենք, իսկ ինչպես կարելի է կառավարել կա -1-ը, ասենք, թիվ կա, ասում ենք կա էֆեկտիվ, բայց ոնց էս այդ կան կառավարում։ Իրան կան կախված է մի քանի հատկանիշներից։ Մեկը դա քո նյութի տեսակն է։ Ցանկալի է ուրան 235, հա որտեվ կարող ենք մรรค տեսնենք ինչու մի վայրկյանից եւ նաեւ այն շատ ուժեղ կախված է նեյտրոնի էներգիայից հա հիմա կասենք ինչու այստեղ ես նկարում եմ այս գծապատկերում դուք տեսնում եք երկու իզոտոպների համար ուրան 235 եւ ուրան 238 երբ որ ուրանը գետնի միջից հանում ենք այն 99.3% ուրան 238 է հա մի քիչ까 235 Ենի ինչ որ դուք ստեղ տեսնում եք, սա նեյտրոնի էներգիան է, ի սա կտրվածքն է։ Բանի փոխազդեցության հավանականությունն է։ Okay, երբ որ տեսնում եք cross section կամ կտրվածք, նշանակում է օղակի փոխազդեցության հավանականություն, okay։ Հիմա եթե մենք ուզում ենք, որ scan-ը լինի ինչ որ զգալի թիվ, դուք որը կգերադասեք, կգերադասեք սա, թե կգերադասեք սա։ Կանաչ է թե կապույտը։ Կանաչ։ Կանաչի, չէ, որովհետև այն ավելի բարձր է, դա մեզ թույլ կտա ավելի քիչ կանաչությամբ նյութով Երដաշխավորել, որ այս շղթայական ռեակցիան կշարունակվի։ Պետք է բարձր հավանականություն, որ նյութի միջուկները կկլանեն նեյտրոնը եւ կստանեն բաժանում, հա։ Ուրան 238-ի դեպքում այն բավականին փոքր է։ Հիմա էտա առաջին խնդիրը։ Մենք պետք է, որքան կարելի է շատ, բայց չոչ չափից ավելի շատ, 200 ուրան 235 այն ժամանակ եթե մենք այն հանում ենք գետից, այն շատ քիչ է։ Եվ դա մենքանում ենք, այսպես կոչված հարստացման process-ով, կանտաբրի տեխնոլոգիաներ, դրանցից ամնատարածվածը գազային ցենտրիֆուգներն են, որոնց մասին ես չեմ խոսի։ Ա, բայց կա երկրորդ խնդիր։ Երկրորդ խնդիրը այն է, որ նեյտրոնները իրենք ծվում են ահա այստեղ։ Դա միջուկային process-ի պատկանիշն է։ Բայց մենս էլի մենս պետք է որքան կարելի ավելի բարձր հավանականություն, որ այդ նեյտրոններ կփոխազդեն, հա։ Այսինքն մենք պետք է նեյտրոնը վեր, ահա այստեղից, ինչ որ ձև վերել, ահա այստեղ։ Սա լոգարիթմիկ բան է, ա, առանցք է։ Հետևաբար ցանշանակում եթե մենք կարողվածանք մեր նեյտրոններին 1 MeV-ից վերել, ասենք 0.1 կամ 0.01 էլեկտրոն volt, ուրես կասեմ, թե դա ինչպես ենք անում, մենք կարող ենք վերել նրանց ահա այստեղ եւ մոտ 1000 անգամ մեծացնել նրանց փոխազդեցության հավանականությունը։ Ինչպես ենք մենք դա անելու։ Ինչպես է այո դանդաղս դանդաղ դուք vre մը կարդացել եք ամեն ինչ հիմա մի խոսքով ես ինչի մասն եմ ես գրեցի որ կան պետք է մոտավորապես մեկի մոտ բայել դա այդքան էլ հեշտ չէ հա պետք է այնպես անել որ պիսի կան երբեք մեծ շատ ավել չլինի հա եւ սա որ երակամ սա եթե ճիշտ է դեկտորի դիզայնում սա այնքան էլ դժվար սա այնքան էլ դժվար չէ օքեյ Այինչպեսա ուղղակի ինչ, ու ինչ որ ասեցի մենք 1 MeV-ում ենք ծնվում ու մենք պետք է մեծացնել հավանականությունը դա անելու համար մենք կապուտից անցնում ենք կանաչին ու ստեղից փորձում ենք անցնել ստեղ։ Okay։ Առաջինն անում ենք հարստացման միջոցով, երկրորդը անցնում ենք դանդաղացման միջոցով, հա։ Ա Դանդաղացնելու համար մենք օգտаվում ենք մի պրոցես, որը անգլերեն կոչվում է moderation, որը Փաստորեն նույն բանն է, ինչ որ դանդաղացումը։ Դա անելու համար մեզ պետք է պաս, մի ձևը դාնելու, հա, այսինքն որբсі օղակի դուք տերմինաբանս սնասքան 20 կոչվում են արագ նեյտրոններ, իսկրան կոչվում են, you know, նայած որ լեզվում ջերմային կամ դանդաղ նեյտրոններ։ Ընդ թե ինչու են կոչում ջերմային, դրա հեսա մի րոպե սա դա բարս կդառնա։ Այն նեյտրոնները 1 1 միլիոն էլեկտրոնվոլտից, ոչ թե 0.01 էլեկտրոնվոլտ դանդաղացնելու համար, մենք կարող ենք ջուր կամ տարբեր ձևեր կարելի է օգտարարել գրաֆիտ, ցանկացած նյութ այն կնք դանդաղացնի, ինչ է լինում։ Լինում է այն, որ նեյտրոնը գալիս է 1 MeV մեծ արագությամբ, օկեյ։ Այ և այն սկսվում է փոխազդել ջրի սկզբից միջուկների հետ, և ամեն փոխազդեցության ժամանակ ջրի միջուկի հետ, այսինքն հիմնական ջրածնի միջուկի այն է պրոտոնի հետ, նա միջինում կորցում է իր էներգիայի քեսը։ Օկեյ, հիմա քանի փոխազդեցություն է պետք, որպեսզի 1 միլիոնից հասնենք 0.01-ի, հա։ Ինչպես։ Լոգարիթմ, լոգարիթմ։ Այո, այո, այո։ Ա տակայլի հաշվել հետեւած, եթե մենք գիտենք, որ ամեն փոխ փոխազդեցության ժամանակ էներգիայի քեսը կորում է, հա, եմես պետք է իմանալ թե քանի փոխազդեցություն է պետք այս հարաբերությունը ստանալու համար։ Իրականում այս տիպը այնքան էլ մեծ չէ, մոտավորապես ունի 27% դեցություն, բավական է որպեսզի դու 1 միլիոնից իջնես 0.00-ը, հա? Ու սա կատարում է շատ արագ։ Սա կատարվում է մոտավորապես, եթե չեմ սխալվում, մոտավորապես միլի վայրկյանի ընթացքում, հա? Նեյտրոնի ամնասկրբից իրագությունը մոտավորապես հազարավոր կիլոմետր վայրկյանում է, վերջում նրա արագությունը մոտավորապես 2 կիլոմետր վայրկյանում է։ Այսինքն բավականին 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 դանդաղ է։ Ok, hello, a say last guys. Ջուրը ունի նաև երկրորդ հատկանին, հա, որն է, ինչի համար ենք մենք ջուր օգտագործում բացի խմելուց։ Հա։ Հո, հո, ովaccio, այնները զգուշնայ, որսի այս հարցին պատասխանը նրանք, որոնք դա արդեն չգիտեն, ես շարժ նորակալեմ, որ դուք մանկան կուզունայով, որ սին մի քիչ հետեւի մարդկել փորձեն գուշակել այս հարցերի պատասխանը։ Ջուրը նաև հրաշալի նյութ է հովացման համար, հա։ Երբ որ շոգում ենք, վրներես ջուր ենք լցնում, դա մեզ հովացնում է։ Ինչպես։ Դեյտերիում։ Չէ, դետերիումը ցանր ջրի դա ուրիշ պատմություն է։ Ցանր ջրի ռեակտորներն է նույնպես կան, իրենք ունեն որոշ առավելություններ, նայած որոշ թուլություններ։ Այստեղ խոսքը գնում է հասարակ թթև ջրի մասին։ Հա, հասարակ H2, հա։ Իհարկե այն բան է, թորած է այն մաքուր H2O-ը, որտեղ այլապես արկը կվնասե ռեակտորը։ Ինքդ էլ ունի էլեկտրահաղորդչականություն չունի։ Ինքդ չունի ոչ մի էլեկտրահաղորդչականություն։ Okay. Ամ լավ։ Ա անթանորում ռեակտորը եթե, բան, կառոցվածքը հետևալն է։ վաղնեմ, Մենք ունենք ուրանի, ասենց, ձողեր, նրանք նրանց ոչ թե ջուր կա, որ այստեղ նկարված, չէ, եւ նեյտրոնները մի ձողից միուս անցնում են, էլի գրգռում են բաժանում, ու այդ ռեակցիան շարունակվում է։ Եթե ամենից ճիշտես ասնում, այն փափանում է, եթե սխալես ասնում, այն չի փափանում։ Լավ, ինչ է լինում, մենք շումենք են ասեցին 100 միլիոն էլեկտրոնվոլտ էներգիան, որ արտադրվում է, հա, օքեյ, դա պետք է հովացնել, այդ ջերմությունը պետք է տանել ուրանի վառելանյութից մեկ ուրիշ տեղ եւ օգտագործել էլեկտրակայանում ստեղծելու համար դրա համար մենք ջուր ենք փչում, հա, այս ծողերի միջոցով նախ նրանք դանդաղացնում են նեյտրոնները, հա։ Երկրորդը իրենք ինչ են անում, ջուրը տականում է, հա, այն գոլոշի է դառնում։ Okay, okay, բայց կարող ենք խնդրում եմ։ Կարելի է որ ես զեկուցանեմ ալոչ դեդուք։ Շնորհակալություն։ Ա այն բաներանուն տականում է, է նայած թե հետո, հետո կարող է տարբեր բաներան է, կարող է սա ռեակտորներ, բայց ամենապարզ բանը, որ կարող ասնես, այն սկսում է երալ, հա։ Մեծ տանես, մեծ ճնշմամբ, մմ մեծ ճնշմամբ գոլոշի, որ կարող է սուղարկել ու մի հատ турբինա պատտածնել, հա, ու այդ турբինան հետո կարող է մի հատ գեներատոր պատտածնել, հա, ձեր հեծանիվի այն ինժանակների ալտերնատորի նման ու տալ էլեկտրակայունություն։ Օկեյ, հիմա այս հովացումը ծայրահեղ կարևոր է ռեակտորի ինստաբիլության համար։ Հա, պատմության մեջ եղել է երեք խոշոր վթար, հա, դա եղել է 3 Mile Island-ի վթարը, Չեռնոբիլի վթարը եւ Ֆուկուշիմայի վթարը, ու այդ երեքից երկուսը եղել են հովացման կորստի պատճառով։ Եկար է բացատրել ինչու։ Ամ ու հիմնականն դա եղել հրաճարը, որ այս ջուրը աշ պատտնելու համար քեզ պետք են պոմպեր, եթե ինչ որ պատճառով կորում է էլեկտրակայանությունը, էլ պոմպերը չեն աշխատում, ջուրը էլ չի շարժվում, վառելիքը սկսում է տականալ ու սկսում են լիքը լիքը ված բաներ լինել։ Հա։ Ամ ժամնակայքից ռեակտորները կառուցված են այնպես, որպեսզի այս հովացումը լինի пассив։ Այսինքն առանց պոմպերի, հա։ Եթե սկրբից դուներ ռեակտորը, ստեղ ուներ ինչ-որ հովացման համակարգ ու սենց ցիկլեր հովացման, ու ստեղ պետք է պոմพ์, որը շարժում է ջուրը, ժամնակայքից համակարգելուμαι այնպեսանան, որ այդ առաջին էներգիա փոխանակման համակարգը լինի վերևում, որպեսզի տաք ջուրը բարձրանա, սառեի ու հետո ներքև թափվի, հա որտեղ որ ջուրը տականում է, այն լայնանում է, վերևে բարձանում, սառում է, ներքև է, ներք է իջնում, հա։ Այդ ձևով պոմպեր պեջեն ու դա տալիս է ահագին ստաբիլություն ու անվտանգություն ռեակտորին։ Ժամանակակից ռեակտորներ ունեն այդ դրական հատկանիշը։ Okay։ Հովացման համար པարտադիշ ջուր կարելի է ուրիշ օգտագործել ուրիշ հեղուկներ, կարելի օգտագործել ջուր, կարելի օգտագործել գազ, օրինակ Անգլիայում կան գազի հովացման ռեակտորներ եւ նաեւ կան հեղուկ մետաղի հովացման ռեակտորներ, որոնք մի շարք առավելություններ ունեն ու մի շարք շատ-շատ մեծ խնդիրներ ունեն։ Դրա համար մենք դրանց չենք օգտագործում։ Օկեյ, լավ։ Գոլոշի, турբինա, էլեկտրակայանություն, այս կանը ոնց որ հասկացանք։ Լավ, իսկ հիշում եք, ես ասում էի, որ են էքսպոնենցիալը պետք է այնպես անել, որ կան երբեք մեծը մեկի, մեկից շատ ավել չլինի։ Ասենք, մեկըլ թե կանը սկսեց, մեկըլ վերև բարձրացան, ինչ ենք մենք անելու։ Բացի, բան, աղօթելուց ու գերզմանով կնալուց։ Ինչ ենք online control rods, հա, այսինքն կառավարման ձողեր, որոնք շատ ուժեղ նեյտրոնների կլանիչներ են, որպեսզի այս ռեակցիան ընդհանրապես գնա, ես պետք է որ նեյտրոնները ստեղից կառողանան հաստնել այստեղ, հա։ Այստեղ մցրվում են ቦռոն, բորոն, ቦռոնով հարստացված ձողեր, որոնք կլանում են այս նեյտրոնները, նեյտրոնները չեն հասնում հաջորդ մասին եւ ռեակցիան այդ պիսով կանգնում է, հա։ Այսինքն հիմա այս ձողերը աշխատացնել իրական բավական բարդ process է, որտեղ Ես չշմեք այն էքսպոնենցիալը որ կար՝ տա կամյա տա ու կար, որը դա քարակտերիստիկ ժամանակն է, ժամանակն է բանի էքսպոնենցիալը, հա։ Օրինակ բանի կոവിഡ് վիրուսի համար է տաոն մոտավորապես 5 օր է, եթե իշմեք, 5-ից 8 օր։ Ռեակտորի դեպքում դա վարքաններ են։ Այսինքն դու պետք է քո ձողերը մցնես ու կառավարես մոտ մի վարքան ճշտությամբ, հա, որսի ցույց տած որ ռեակցիան չապից ավել սխալդա։ Իհարկե կան նաև ուրիշ պրոցեսներ, ինչպես ասացի, որոնք ջրիր հոգացման ռեակտորներում ու ջրի դանդաղացման ռեակտորներում, որոնք որเด որ մեծամորը բնականորեն կառավարում են ռեակցիան ու ցույլ չեն տալիս, որ սնաճապը ցավել վերև կնա։ Okay, լավ, սա առանձ հիմնական ֆիզիկան է, ինչ ինչպես է այն, այնպես կառոցված ռեակտորը, հա, որն է հիմնական կառոցվածքը։ Պատմականորեն ռեակտորները բավական Միչիկայն էներգետիկան, դե ոչ թե էներգետիկան, բայց ռեակտորներ ամեն դեպքում։ Դա 30-ական թվականներից են ողինված։ Առաջին ռեակտորը Էնրիկո Ֆերմինն է կառուցել Յունիվերսիտետ Չիկագոյում։ Սա ձերքով նկարած բան է, այն կառուցված էր գրաֆիտի, օկտագոններ գրաֆիտ դանդաղացման, դանդաղացման համար։ Ու այն հիմնականում դիտական էքսպերիմենտ էր, այլ ոչ թե էներգիա ստանալու էներգիա ստանալու ձև։ Միչիկայն ռեակտորը սկսեցին օգտագործել էներգիա համար բավական ուշ, մոտ 50-ական թվականներ։ Նախ միշարք ուրիշ իր առունների համար։ ա, Այս ռեակտորով նրանք աղացանստանա առաջին կառավարվող միջուկային շղթայական ռեակցիան, հա ֆերմիի խումբը։ Ամ իհենք շատ շուտ հասկացան, որ գրաֆիտային ռեակտորները շատ հակված են, շատ վտարային են, կարող հեշտությամ կարող են կարելի է կորցնել կառավարումը, եւ այն կառավարելու, ասենք, անջատելու համար, իհենք միած I'm talking to street them. So street thems are legende te irakanusine, but ka inchor ban patmvats vor Scrum board-ը, vor angler-ը նշանակում է ինչ-որ մի բան շատ arrogant-ջատել, galise safety control rod axman. Iran kunen sense i protest sense, ta hamdatis eine insure asumen, champs to get. Sense zogerein, voronq hants et karavarmann boronayin zogerein, voron qakhvats ein, ha? Paranov ու մի մարդ է կանգնած sense կալցինով ու նայում է բանին, ակտիվության ռեակտոր։ Հենց որ շումած կարմիր գիծեր են ասում, ինքը պետք է խփեր ու կտրեր 파րանը, որպես ամբողջ ընկներ մեջ ու ռեակցիան կանգնասէ։ Այսինքն ըստ էս լեգենդի Ֆերմին եւ իր բաները իր հետ համագործակցող գիտնականները այնս սկզբից գիտեն, թե գրաֆիտային ռեակտորները ինչքան sense վտանգավոր են։ Դրա այկի վալենտը Չեռնոբիլում դա AZ-5 կոճակներ, ով է դەسել H-ban-ը, Chernobyl HBO miniseries-ը, հա, դա չիྨեք, այսի բաթանս խփում են ու այնա չի աշխատում, հա, որտեվ իրենց ամոց շույսա այդ կոճակներ ու իրենք հաշվի չեն արել, թե ինչքան ուրիշ բաներ կարողն են։ ասենք իրենք ֆերմին եւ իր բաները այն սկզբից էր գիտեն որ սա վտանգավոր մեթոդաբանություն է, սոհտակամյունությունը սա սրա մասին նմացավ ապրիլի 26-ին 1986 թվականին, հա, շատն է ծանր, ծանր ձևով։ Միչիգանի ռեակտորները, ինչպես ասացի, իրենց հիմնական նպատակը դա էներգիան չէր։ Առաջին նպատակը, փոч գիտական նպատակը դա պլուտոնի սինթեզն էր, որ օգտαυտում էր միջուկային զենքի ծրագրերում, եւ առաջին հիմնական գիրառումը դա ծովային, naval propulsion-ն, ասկին բանդերի սուզանավերի, սուզանավերի աշխատանքն էր։ Իսկ դրվում է միջուկային սուզանավ ուրա դրում է միջուկային ռեակտոր, բավականին փոքր չափսի, այս ցենց բարձրության մոտ ապես, իհեն 3 մետր լայնությամբ որը մոտավորապես 100 մեգավատ հզորության, 50-ից 100 մեգավատ հզորություն ունի, որը ուղղ է կծվում է բանին, պրոպելերին, սուզանավին եւ նրան տալիս է 20 տարի աշխատանքի երաշխիք։ Այսինքն սուզանավերը չեն վերալիցկավորվում։ Իրանք երբ որ կարոսում են, նա ասում է ջառալիքը դրվում է ու վերջ, ջուրը կծում են սուզանով, ինք կարող է 20 տարի կարող է ջրիտակ շարժվել։ Նա պետք չէ վերալիցկավորում, հա։ Ամ Եթե միակ պատճառն չու Սուզանով պետք է ջրի երես դուրս գա, ուղղակի կերակուր ստանալու համար, որտեղ վրան մարտիկ են, մար են որոնց պետք է կերակրել, այլապես Սուզանովը կարող է 20 տարի ջրի տակ մնալ, ծովի, ծովի տակ մակերեսի տակ մնալ։ Ա-а, սա ավելի էս այնի շուտ տեսակ սա Նաուտիլուս Սուզանավներ, որ 54 տուն էր բաստողվել, սա ժամանակակից Օհայո դաս Սուզանավներ, որոնա ավելի բալիստիկ հրթիռների կրող Սուզանավ է։ Եվ ահա, այս ռեակտորը գտնվում է մոտապես, ահա այստեղ, մոտապես 312 մեգավատ ջերմային ռեակտոր, General Electric-ն է կառուցում։ Օկեյ։ Ամ լավ, բայց ինչ վրա, ինչ այս զեկուցիչ հինական թեման դա Միչուգանի էներգետիկան է, այսինքն ինչպես ենք մենք էներգիա ստանում, ես մոտապես նկարագրեցի հենց մատների վրա, բայց սա ասես շատ լավ GIF է, որ ես Wikipedia-ից եմ վերցրել, սա փաստորեն ռեակտորի հենց հինական անոդն է, որտեղ գտնվում է վառելիքը, հա։ Այնտեղ մեծ քանակությամբ էներգիա արտադրվում այդ ժերման էներգիան այնտեղից հովացնող ջրի միջոցով դուրս է բերվում սակ կոնկրետ այսպես կոչված pressurized water reactor այսինքն մեծ ջրշման ջրի էներգետիկ ռեակտոր է այս բանը ջուրը չի եռում այն մեծ ճնշման տակ է թույլ չի դրվում սա են երա նա ժերմաշանը բարձում է միջի վ 350 ցելսիուս առանց եռալու Եվ ճնշումը մոտաբես 150 մթնոլորտ է։ Հետո կա ջերմա փոխանակում, այսպես կոչված steam generator image, որը Oracle boiler-ը, հա, ապա դեք ասեք ձեր տեխնիկը, որ տակի սխակի տակ ասում են այս գեր տակած ջրով, դակաց սա պոմպն է, որ պատտանում է։ Ուհա, այստեղ այս ջուրը արդեն սկսում է երալ, հա։ Եվ նրա գոլոշին պատտածնում է турբինան, հետո նա այս ջուրը պետք է կոնդենսացվի, իսկ կոնդենսացումը արվում է, ահա, այս հովացման աշտարակների միջոցով։ Ընդհանրապես հովացման աշտարակներով մեծամոր ու տեսնում եք, այնտեղից բարձանում է ու ղակի հասարակ ջուր, այնուհետև երաշարում է, ահա, այս երրորդ հովացման ցիկլը, հա, իսկ ավագի չոր տեսնում եք, դա ավագի բնական ջուրը, ոչ մի ուրիշ բան։ Գեներատորը էլեկտրականություն է ստեղծում, էլեկտրականությունը գալիս էստեղ ու մեր լույսերը վառվում են։ Okay. ծամյակ ռեակտորի զավուճեն կամ տասնյակի ցավել տարբեր դիզայներ, սա ուղղակի ամենա տարածվածներից է։ Մեկ ուրիշը, ուղղակիորեն ցածատ եմ թե ինչու են այս ռեակտորները շահավետ, մեծ ճշումը թույլ է տալիս ջուրը ահագին բարձր ջերմաստճան բահել, բայց ինչու, հա, դերակոմ ահագին ծախսատար է, որտեվ ջուրը մեծ ջերմաստճան մեծ ճշմտակ բահել է, նշանակում է որ քո անոդը պետք է լինի հաստ պողպատ, հա, ամեն ինչը պետք է լինի շատ հաստ, որպեսզի այս ճշումը կարողանա իր աշխատել։ Պաճ համակարգի էֆեկտիվությունը թույլ է տալիս բավական բարձր լինել։ Ա, Ստեղի, եթե կան մեխանիկական ինժեներներ կամ ֆիզիկոսներ, եթե հիշում եք կարնոյի էֆեկտիվությունը, դա 1-ի քանած բանի քո 파스տորեն գոլոշու դուրս եկող ջերմաշաննի, հա, եւ ներս եկող ջերմաշաննի միջև։ Այսինքն է ցանկալի է որըսի այն գոլոշին, որ դու ուղարկում ես турբինաներին, լինի որքան կարելի ավել բացր ջերմաշաննի։ Այս ջերմաշանը երաշխավորում է դրսի Ջերմաշանով 300 կելվին, ասենք ման, հա։ Հիմա ցանկալի է սա որքան կարելի է բարձրացնել, հա։ Ա կներեք, հա, կներեք, սա պետք է որքան կարելի է բարձրացնել, ու իրականում չի ասածսի ջերմաշան դրա պատճոը բարձում է այստեղ 150 մթնորոր դա շատ մեծ ճնշում է, հա։ Ա առավելությունը այն է, որ դու ունես մեծ ջերմային էֆեկտ հարաբերականորեն մեծ ջերմային էֆեկտիվություն, եւ դրա թուրությունն այն է, որ դա বেরվում է բավական մեծ ծախսեր, հա։ Հաստ պողպատ, հաստ ворակ, բարձր ворակի որ պատիվում է, դա գները իհարկե բարձ্রাসվում է։ Ահա ասենք օրինակ տեսա, ոնդորը ուն պետք է ասեմ, որ ուն տեսական էֆեկտիվությունը մոտաբեր, եթե հաշվենք այս բանազev-ով, հա, երեսա 20620 կելվին է, բանի output-ը ժամանը 300 է, 52% իրականում ռեակտորների էֆեկտիվությունը ամնաշատը 35% է, ոչ իավ։ Okay. Ահա, ساکալե, բաց tunել կան այսպես կոչվող երրածող ջրի ռեակտորներ, հա? Իսկ դու են ջուրը, որ հովացնում ես սանը, թվում ամենատրամաբանական, ամենաինտուիտիվանը ցողնել, որ նա յերա, ուղարկելու միանգամից турբինաներին, դա նույնպես կա, կան այսպես կոչվան boiling water reactors, BWR, okay? Որոնք այնքան էլ տարածված չեն, իրանք շատ տարածած են 70-ական համաշխարհային տվականներին, հա? Ահա նրանք աշխատում են ավելի ցածր ճշմամ, այսինքն դուք ողնում եք որ ջուրը երբ անի շկում ավելի ավելի ցածր է եւ նաեւ ջերմաշան ավելի ցածր է։ Դա իջեցնում է էֆեկտիվությունը, հա։ Մյուս կողմից այդ փողպատի vorak-ը ու փողպատի հաստությունը այնքան ծայրահեղ չէ, դա իջեցնում է նաեւ ծախսերը, հա։ Բայց նաեւ սա বেরում է որոշ ավելի ավելի բարձր ռեակտորներ են, այսինքն պատճառը մեկ է թե ինչու են բոլոր անցել բարձր ճնշման ջրի ռեակտորներին, չնայած որ դրանք ավելի թանկ են այնև որ նանք շատ ավելի դրանց ավելի հեշտ է նրանց աշխատացնել հա boiling water reactor-ը մեջ ահագին ավելի բարդ դա ավելի բարդ համակարգ է որըսի լաքի պոդքասթ է թե ինչ տեսակ իրակտորներ կան կան շատ մեծ քանակությամբ դիզայներ կարելի է նանց բաժանել ժերմանիյն նեյտրոնների իրակտորներին եւ արագ նեյտրոնների իրակտորներին արագ նեյտրոնների իրակտորներ դա հեղուկ մետաղով հովացվող ռեակտորներն են նաեւ հեղուկ աղով հովացվող ռեակտորներն են Բայց հիմնական ռեակտորները, դանկ դա դան, դան, կամ եռացող ջրի ռեակտորներն են, կամ էլ բարձր ճնշման ջրի ռեակտորներն են, նաև կան գրաֆիտով դանդաղացվող եւ ջրով հովացվող ռեակտորներ, դա արբենկ, այսպես կոչված ԱԲՄԿ ռեակտորներ, ռեակտոր большой мощности канальные, դա այդպես Չեռնոբիլի ռեակտորներ, եւ ոչ իհամա 11 այդպես ռեակտոր կա Ռուսաստանում, հա՞, թե ինչու են սրանք սարքել, որովհետեւ նրանք ճապազանց էժան են եւ ճապազանց վտանգավոր։ Հիմա մարդիկ որոշել են Ինչպես մեծամորինա որնա։ Մեծամորինա, ահա այս է։ Boiling water reactor, data end bomb։ Կներես, կներես, կներես։ Pressurized water reactor։ Մեծ ջնշման ջրի ռեակտորը։ Այսինքն հա ապա նա շատ ավելի ապա ես չի ես այն այն չի համապատի արևմտյան դիզայնին, այնքան էլ ապահով չէ, որքան արևմտյան դիզայնը, բայց նա ավելի ապահով է, քանստի քանստը գրաֆիտային ռեակտորները, որոնք իսկապես շատ տանկավոր են։ Okay, ça motarapes, s'a khusakum yes nkarelen bolor tesaki tamena taratsvats reaktorneri tesakneri, pressurized water, boiling water, pressurized heavy water reactor, duk duk cartsnumayk pressurized heavy water, uh, light water graphite reactors, ya te meg nayank motapes sa kani, motapes 307 hat bartsa chshman reaktorner kan ashkarum, aytvum metsamora 60 hat boiling water tesaki reaktorner u հավukan նաև մի քանյա 11 կանյատեր number կարծեմ հա 11-ատել գրաֆիտային գրաֆիտային տեսակի գրաֆիտային տեսակի ռեակտորը բայց այլի կան բազմազան տարատեսակ տեսակի ռեակտորներ՝ տարբեր ճ압ների, տարբեր գույների եւ այլն ընդհանրում 436 ռեակտորը ամբողջ աշխարում աշխատում եւ դրանք արտադրում են միչնում մոտավորապես 400 գիգավատ էներգիա Հայաստանի ընդհանուր էներգետիկ կլանոմը մոտավորապես 1 ԳՎտ է։ Իսկ դա մոտավորապես 400-ած Հայաստանը։ Օկեյ։ Հարցեր այս տեխնոլոգիայի, հիմա ես գրել եմ խոսալ տնտեսագիտության, տնտեսագիտական բիզնեսի հարցեր մասին։ Այո։ Բարև մտքով, որ մենք ଆରաջարկում ենք մոդուլային ռեակտորներ, որը։ Ա մոդուլային բարը սրա հետ այնքան էլ կապ չունի։ Ես կխոսեմ մոդուլայինների մասին։ Մոդուլայինը դա ավելի շուտ կան մոդուլային մոդուլայիններ կարող են լինել եւ ահ հող հերկակողով հովացման ռեակտորներ եւ բարձր ճշմար ջրի ռեակտորներ մոդուլայինը ուղղակի նշանակում է թե ինչպես է ռեակտորը կազմակերպված հա դասմիշի խոսա մոդուլային բարը շատ բան չի նշանակում հայաստան մեզ համար այդ մոդուլային եթե չմոդուլայինը մեզ ուղղակի պետք է 300 մեգավատ 400 մեգավատ ռեակտոր եւ որքան կարելի է իջան եւ անվտանգ իհարկե ելի ուրիշ հարցեր որ այո Ну, <icism> դրանից մի քիչ ավելի շատ, հա, որտեվ ռեակտորը, Սոզանարյանում տեղը շատ համանափակ է։ Դրաբեր ռեակտորները ցանկում են փոքր, ինչի հագին բարձրացում է իրենց գինը։ Իսկ Ղազախստանական ռեակտորներում քեզ պետք է գինը ցածր ողել, իսկ տեղը լիքն է։ Եվ ռեակտորները ավելի մեծ են դառնում, բայց եթե օրնակ ննակ նայեք նկարներին, ա դուք տեսնեք բարեմտյա ռեակտորներում հասց մեծ, միած շայնք է կառուցած, այդ քոչումը է բան, այդ containment, containment building այդ containment building-ի մեջ ռեակտորն է, որ իրականում այդ այդ շանկի հիմնակ փոքր մասն է գրավոր։ Ռեակտորը անկանալ մեծ չէ։ Գուցե ասենք իր անթանուր ռեակտորը ընդանուր ծավալը է սենյակի ծավալի փոքրը։ Այն քաղաքացիական ռեակտորի, այո։ Որացեցի 150 տոննայից խավրել ու երկու տարի անց հետո ինչ հզորության մասին է։ Դա մոտ apex 400 մեգավատ ռեակտորների մեկում։ Այն մեծ գիգավատ 1000 1500 1400 մեգավատ ռեակտորն է, իհարկե, սփառումը շատ ավելի շատ է դե դա կոնսերվացիա աշխարհում արվել է, այսինքն ինչ որ ատոմակայան, որը արդեն հանվել է ու իրան կարողացել են կոնսերվացիա։ Այո, այո, այսինքն Ֆրանսիայում եւ Ամերիկայում, ես քանիս եմ քշմանցում մտ դի կոմիշնինգ, երբ որ ռեակտորը կանտում են, իր ամենառադիոակտիվ մասերը տանում են, դնում են շատ այնտեղ, բան պաշտպանված տեղ, հա, իսկ ամբոշենքը կանտում են։ Այդպես պրոցեսը արդեն մեծամասնությունը բաժանը պետք է արվի։ Մի մի նոմամ բան պետք է արվի, հա, մեծամասնությունը, հա։ Դա Ահա։ Սուսանովի վրա ա մի քիչ խոսած վինտերի։ Հա։ Դե ամշեռ ընդքա բան, տրանսմիսիա, հա, ጊร์բոքս, որի միջոցով ի՞նչ կգծված է էվինտին, ահա։ Իսկ դումես կարավարել ընդ չաշի որոքանում։ Ու ես չեմ կարավարել։ Ինչպես։ Էլեկտրական շարժիչի մեդադանքը։ Անտեղ նայվ էլեկտրական շարժիչ, այսինքն ռեակտ բանը, Սուսնովի իր էլեկտրականություն ստանում է ռեակտորից իհարկե, այսինքն այդ բանի վրա շղթայվրա նայվ դրած ըն գեներատորներ։ Ոկտոգլսում է։ Հա, այսինքն դուն է սփաստորեն այդ турբինան, турбина գնում է եւ գեներատորին, ու ጊร์բոքսի միջոցով նաեւ գնում է e propeller shaft-ին, հա? առանցքին, ու ագայենդա դրվածա բան, ռիդուկտորներ են դրված, որպեսզի դու կարողանաս արագությունը մեխանիկի նման լի արագություններ կանաս փոխել։ արագություն բանը սուզանովը դե ես իրական բոլոր համակարգերը ունեն են ինչ որ emergency եթե ինչ որ ասեն կորումե բանը զորությունները որ ասեն կարողանա չոր էլեկտրականության երկորտական ասեն մարկոսներով բաներ ունենա բայց ասեն էներգիան հիմնական գալիս է հենց ռեակտորից բայց եթե սուզանովերի համակարգը չի կարելի օտագործել քաղաքացի ասեն ու կարելի է ուղղի մեխանիկա տալու կարելի է հարցումա թե ինչքան թիմը չկա չէ՞ կարելի է բայց հարցումա ինչքան գումար է դուք պատրաստ դուք մուցել դրա مار 5 միլիարդ դոլարը դուք եմ ուցեք դա դաս համար կան։ Հարցնում եմ ինչպես դա անել է Ժան, ահա որովհետև հիմնական ինչպես հիմա կբացատրեմ, հիմնական պատճառը ինչու միջուկային ռեակտորները ամենտեղ չեն, հա։ Կան կան բաներ, ընկերություններ, որոնք փորձում են ստեղծել փոքր շափսի ռեակտորներ, որոնք 1 մեգավատ են, այսինքն մոտավորապես այս շափսի ռեակտորներ, որոնք, ասենք, ամեն թղամասում ներքևում կարելի է դժորը 50 մետր խորությամբ կարելի է դնել, հա, որ ամեն թղամաս ունենա իր էներգիա։ Բայց երբ որ գնում նստ ի բավական թաք։ Դուք հարցում եք, որ հետո առաջ անցնենք։ Այսինքն ջուրը վերցնում ենք այդ դեպքում զտման կայքում։ Անտեղ կան երկու ցիկլեր, այսինքն այն ջուրը, որը պատտվում է, հովացվում է, այն մաքուր ջուր է։ Այն պետքը լինի մաքուր H2O։ Հա։ Իսկ այդ դա հովացնել համան արդեն օգոք է դառում է աղաջուր։ Հա։ Մեկ հարցելու առաջ անցնենք։ Դուք Զանան առաջայում ես ճիշտ եմ ընկածում, որ Գոլոշին գորս օրս օրական կարծես այն ժամանակ հասնի դուսեր բալի տունբինի բա դի հաշտած ձեռու դրա մեջ ալգայում ալոն ռազնակական փակումը հաճախ էր սում գոլոշին էին կարողակ քաղաքացի քաղաքացական ռեակտորում գոլոշին դուրս չգαλλի այ եթե այ այս ցիկլը ինքը փակ ցիկլը ինքը գոլոշին որտեղ չգում ահա այստեղ գոլոշին դուրս է գαλλիս հա բայց այսան նկարելին որովհետև սա հայաստանի համար է ավելի բանն է կամ շատ դեպքերում ստեղուակի գետի ջուր եկտագործում կան միշար գեակտերներ է դնակնակ ֆրանսիայում եվրոպայում որտեղ մեծ գետեր կան ռեակտորը կարուսում է գետի կողքը վերցում է գետի ջուրը եւ այդ գետի ջրով արվում է այս կոնդենսատորի հովացումը ու սուզանովի մեջ ուղղակի վերցում է աղաջուր ուղղակի ծովի աղաջուրը վերցում է եւ հովացում է ներսում արվում է նկատի ունեմ որոչի չեն քողի չէ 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 սուզանովի ճապազանց սուսիկ-փուսիկ։ Պետք է չկա ոչ մի գոլոշի, ոչ մի մանդուզկա։ Օկե, առաջ անցնենք տնտեսագիտություն, հա։ Ինչու՞ միջքանի reaktorները այնքան թվում է ամեն ինչ հրաշալի է։ Լիցքավորեցին 2-10 տարի էներգիա, ուրանը բավական է ժան է իրականում, հա։ Ինչու՞ ամենտեղ մենք չունենք միջքանի reaktorներ։ Ինչու՞ ենք մենք շարունակում օգտարվել բնական գազից։ Ինչու ենք օգտարանում եք դարձել հիդրոէլեկտրակայներ, ինչու որը ել ավելի vaťը օգտարանում ենք คารածուխ օրնա Գերմանիայում, որը չափազանց vať է։ Եվ ոչ միայն շրջակա միջավայրի, այլև առողջապահության համար, հա։ Ա ինչպես ամեն ամ ինչի քանկում, եթե ինչ որ մัน շատ շօգդարցում, դա հիմնական նրանից է, որ այն շատ շատ, թանկ է, հա։ Ամ ու դե նախքան ասասել եթե երբոր ֆիզիկոսներին հարցում ես ինչու ամենտեղ միջուկային էներգիա չկա, բոլորը ասում են, «ահա, որովհետև ժողովուրդը վախենում են Radiation-ից, որովհետև մարդիկ irrational են եւ եւալին եւալին եւալ»։ Եթե որ հարցում ես ինժեներներին, իրենք ասում են, «չէ, պատճառները մի քիչ ուրիշ են»։ Եթե դու կարծում ես, որ պատճառը ինչու միջուկային էներգիան այդքան տարածված չէ, դա Radiation-ից վախերի, միայն Radiation-ի վախերով է բացատրվում, ապա դուք շատ չեք կարողանա բացատրել, ահա, այս գծապատկերը։ Սա միջուկային էներգիայի միջոցով արտադրվող էներգիան է ամեն տարի տերավատժան միավորներով։ И սա տարիներն են, հա։ Ահա, այստեղ եղել է 3 Mile Island-ը, վթարը։ Ահա Չեռնոբելը, հա, Ֆուկուշիմա։ Հիմա եթե մենք նայենք Ֆուկուշիմային, կասեք, ահա, տեսեք, եղավ Ֆուկուշիման մի անգամիս քան ակնկա, որտեղ բոլորը վախացան, հա։ Լավ։ Is 3 Mile Island-ի դեպքում եղավ 3 Mile Island-ը, is էներգիայի քանակը մենակ շատացավ։ Անկախ Չեռնոբելից հետո, որը բացարձակապես ամենամեծ միջուկային վթարներ մարդկային պատմության մեջ էլեկտրականության արտադրությունը շառնակետ շատանալ։ Այսինքն եթե դուք ուզում եք այս այսօրվա այդ միջկային էներգիայի սակավաթվությունը բացատրել միջուկային վախերով դուք ça չեք կարողանալ, որովհետև դեպքում ինչ-ինչ այն մարդիկ ելու ավելի ավելի շատ էներգիա օգտագործող միջուկային, հա։ Ու եթե դուք մի քիչ աշադրի նայեք դուք կտեսնեք որ այս տիվը սկսեց ասենց հագենալ մոտապես 2000-ական թվականներին, հա։ Հետո եկավ Ֆուկուշիման ու գործը լավ է վատացած։ Ինչ եղավ այդ 2000-ական թվականներին, որ միջակայան էներգիայի շատացումը եկավ ու կանգնեց։ <usk> Ով գիտի, ինչ-ինչ եղավ Ռաֆին իներևի գիտի <usk> սրա <եյդ> պատասխանը, <usk> բայց Okay, okay, one person at a time։ Ձեր ձերքը։ Նու տեսական կրիսը եղավ ահայստը բայց հագ հագեցում եկավստեղ, հա, էլ էլ ինչ առաջարկներ կան։ Մարոն երևի կիմանա պատասխանը, բայց արդիքս վերջում հարցնեմ որտե։ Արևային էներգիա յոք է։ Արևային էներգիա, հա, բայց եթե նայենք ինչքան աներ է կարևային արել, այդ ënքանը շատ ճեղել։ Ուրիշ առաջարկներ։ Լավ, Մարո ջան։ Հիդրոֆրækինգ։ Հա, էժան բնական գազ։ 2000-ական թվականերին բնական գազի գները անկան ներքև։ Ամերիկայում բնական գազի գինը 4 անգամ կրճատվեց 2000-ական թվականներին։ Ինչու՞, որտեվ նոր տեխնոլոգիա հայտնվեց, որ կոչվում է ով է լսել հիդրոֆրækինգ, բար հիդրոֆրակչուրինգ։ Օկեյ, ըհ դեր դեր պետության 1/3-ը էներգիան գալիս է գազից, հա ու դա միམ་ դե ռուսական գազի քիչ մասն է հիդրոֆրækինգով, այս ամերիկայում հիդրոֆրækինգը հիմնական գազի, իհարկե, հիդրոֆրækինգ, որտեղ դա քես թույլ է տալիս մոտ 2 կիլոմետր խորության տակ շերտակարային շերտակարից, որի մեջ մեծ քանակությամբ գազ կա, որը անհնարին էր սկզբից դուրսանել, մարդիկ փորում են 2 կմ, մեջը պատյուններ են անում ջրի, որտեղ բանով քիմիականը, այսուհետ մեծ ջրի, մեծ ճշտամբ կոտրում են ապարը, ու դա երբ ապարը կոտրտվում է մոտ 2 կմ հեռտակ, բնական գազը, որի որի իր մեջ բաներ արված, թաք որս փակված էր ու դուրս էր գալիս, սկսում է դուրս գալ։ Որս այս տեխնոլոգիան նոր չի 7000-ական թվականից իսկացածում, բայց 2000-ական թվականներին դարձավ շատ տարածված ու թույլ տվեց հսկական քանակությամբ գազ, որը սկսեց նաավորջը ստանալ դուրս գալ, բան, ու դուրս գալ եւ եւ օգտագործվել ու դա բերեց նրան, որ գազի գները կտրուկ ընկավ։ ու դա դարձրեց միջկայան էներգետիկան, որ առանձին-առանձին թանկեր, ու ակի ոչ մրցունակ, հա, տտեսապես ոչ, ոչ մրցունակ։ Հինական պատճառները ինչու մենք։ Այսինքան ես չեմ ուզում թերագնալ ատել, որ Առուսեն ասում են սլանցովի գազ, բան, անգլերեն ասում է, կոչվում է շել, շել գազ։ Ես, օքեյ, թերթակար են, լավ։ Այսինքն իհարկե կարևոր է, որ հասարակական վախերը կապված միջուկային վթարների եւ ռադիացիայի վախերի հետ կապված վախերը մեծ դեր խաղացին, բայց իրականում ահագին նաեւ դեր խաղաց այն, որ շատ էժան ու առատ քանակությամբ գազ հայտնվեց հիմնականում ամերիկայում, այն որ միջուկային էներգիան շարունակեց մնալ թանկarjեք։ Եվ մի բան էլ որ եղա, որ հիմա իրական շատ քիչ առրել է Հայաստանում, դա էլեկտրական շուկաների ազատականացումն էր։ Ինչ էլ շակում էլեկտրական շուկաների ազատականացում, հա։ Որպեսզի հիմա որបាន է սա ելես նրան, որ նախ դա, դարձրեց էլեկտրական գները շատ տատանողական ամենօրյա ձևով, ու եթե դու ունես ինչ-որ մի ծրագիր, որ ունի մեծ կապիտալ ներդրում, հա ու ասենք մեծ կապիտալ ներդրում, ու անհայտ ապագա էլեկտրակայան կներ, քան որ շուկան ազատականացված է ու էլեկտրակայան գներ այսպես են անում, դա բերում է մեծ ռիսկերի։ ու շատ մեծ իսկ միջին կարիակտոր կառուցելը դա բիզնես որոշում է։ Օկե։ Ինչու մեկը պետք է համաձայնվի, ինչ որ ասենք ընկերություն, որ էլեկտրակայան է վաճառում, բոլորին պետք է համաձայնվի վերсне ռեակտոր կառուցել, այլ ոչ թե գազի տետս կառուցել, հա։ ու իրանք առաջարկում են շահույթով, հա։ Այլ ոչ թե գեղեցիկ տեխնոլոգիա великий чача ойна герմանիա իմ իր համար էկոնոմիկ դիսիժնե տալիշը դա քանշների բանն է герմանիա դա բանն է պոպուլիզմն է որի մասին կարող ենք անվերջ խոսալ եվրոպա իմ ընդհանրապես ոնց են երոչներ արում դա ուղղակի մի հրաշալի հասարակագիտական ուսմնասիրության բան է հա դա ճիշտ է ասել այն փոքուշի մասի առնակ որ ընկա դա հենց դրա է թե չէ կապված ստեղ առանց դրա էլ միջուկային արդեն բաներ անում, տարապում էր, հետո եկա ֆուկուշամն ու այդ որ վիճակը էլ էլ ավելի վատացրեց։ Այսինքն այնով դա վախերի եւ տնտեսական կմերի համադրությունն է, հա։ Շատ հազվադեպալ եմ որ ինչ-որ մի բան լինումա մի պատճառով։ Էդ հիմնական մի քանի գործոնների Գերմանիա դրսից հրաժարվել է այդ կետից է 2000-ից։ Այո, այո, այո։ Ահա։ Դա բողանանքս դեպի ավելի շատ քարածուխ վառել, որը ուղղակի մահացու բան է։ Ամեն տարի քարածխի արման ստեղծված մոխիրից 500 հազար մարդ ામերնում աշխարում դու գիտե քանի հոգի եմ մեռել Չեռնոբիլում 10000 ամեն տարի աշխարում 50 Չեռնոբիլի համաժեք մարդ ામերնում կարացի պաշարում ու բոլորը հանգիստ են դրան վերաբերվում բայց երբ որ խոսքում այժմ Չեռնոբիլի մասին բոլորը բորբոքում են հա դա շատ banal assunto απես մարդկային հոգեբանության ռիսկերի հետ կապված հոգեբանության մասին որ մի հսկայական թեմա է որի մեջ չեմ ուզում խորանալ Okay, yes, assessmenti vor shukanner azat a azatakanatsvelen, u da ir hertin djvarutyuner estexsel michikayn energei hamar. Hma Hayastanum gnumey elektrakan shukanneri azatakanatsum. Aysken arjesh ramasevel khosel, ha? Vortev sa heshathetakir tema e, u shat oktakar tema, ha? Amerikay min shark nahangner azatakanatsrelen Iran's energetik shukannera, aytvum elektrakan shukannera. Inch'e shakum azatakanatsum, ha? կարգավորվող շուկաներում գները ֆիքսված են ու իրանք հիմնական ֆիքսված են տարիներ առաջ կարող են իշեռ պայմանագիրներ, ասենք դուքստեղ մուծում եք կա օրվագին ու դիշերվագին, բայց այդ օրվագները ու դիշերվագները իրանք ֆիքսված են, մոտակա մի քանի տարի նույն են լինելու, հա? Ա դան շնորհքով է որ էլեկտրակայանության արտադողները կարող են պլանավորել, իրանք գիտեն որ չգիտեն նրանք ինչքան էլեկտրակոնսում կկլանվի, բայց գիտեն որ ինչքան կլանվի, գինը այսքան կլինի, հա? Ա, դա tuple-ը ստեղծում է ասենք fixed income-ը, բան, business-ը ստեղծում, հա։ Ա, եւ դա շատ լավ է այն ծրագրերի դեպքում, որտեղ կան մեծ կապիտալ ներդրումներ, հա, որոնցից մեկը միջուկային։ Եվ ոչ միայն, օրինակ ասենք kam-ին կամ Areva-ն, դերոնցում էլ մեծ կապիտալ ներդրումներ ու շատ բանի, շատ ցածր spare part management operation ու maintenance ու վարելիքային ծախսեր են։ Ազատականացված շուկաներում գները որոշվում են 24 ժամ առաջ։ Հա, бирջային նման, որս бирջայում մարտիկ առավտուն են անում, եթե ինչ-որ մի բանի ինչ-որ մի, ասենք, արժեթղթի պահանջարկը շատանում է, գները բարձանում են, նույն բանը է էլեկտրակայանի հետ։ Եվ ինչպես արվում, մի մի օր առաջ օրը բաժանում են 5 ռոպեանոց պատողանների, եւ արվում է աբան, աუქցիոն, հա, տարբեր արտադրողների միջև։ Ով որ ամենաայժան գներն է առաջարկում, նրանք են վերցում, ինտ ասենք մեկը ասում է, ես այս գնով կարանտամ, ես կաներգիա, Okay, դու եք տալիս։ Այս մեքա ասում է, իհենից ավելի շատ այսքան էներգիա դու ընկանում, ու դա ավտոմատացված process է։ Բոլոր արտադրողները մի հատ կա, մի հատ ցանցի մեջ իրենց ասում են, թե իրանք ինչքան կարող են անել, ու կա կենտրոնական մի հատ ban authority, որը թվերը տանում է ու ասում է, քեզից այսքան, քեզից այսքան, քեզից այսքան, քեզից ոչ մի բան։ Հա։ Դա ելնելն մաննա նրան, որ գները արագ տատանվում են։ Ոչ մի երաշխավորված շահույթ չկա, շահներ یې ել երաշխավորված չեն, սկզբիցերը երաշխավորված չեն, բայց այդտեղ ել ավելի բան են, տատանվող են։ Ա դա մեծ ռիսկ է նրա բոլորի համար, ովքեր ունեն մեծ կապիտալ ծախսեր, հա։ Դա դժվար է միջուկային համար, որտեղ մեծ կապիտալ ծախսեր, բայց դա շատ լավ է հասարակության համար։ Ինչու։ Ինչու ենց, է sense համակարգը, որ դու մեզ այսքան քաոտիկ։ Մրցակցություն։ Դա թույլ է տալիս նոր արտադրողներին մտնել շուկա։ <s> ինչը վերոմ է գները իջան աշման ավելի քան դա դա թույլ է տալիս օրինակ տարբեր ասենք էներգիա կուտակող ընկերություններին մասնակցել այս գործընթացում իրեն կարող են էներգիան գնել երբ որ գինը էժան է կուտակել այն ինչը շատ ཐանկարժեք հաճույք է հետո հետ, հետ վաճառել ցանցին երբ որ գները բարձր են դա թույլ է տալիս նոր տեխնոլոգիաների ներմուծքին շուկայի մեջ ինքը ինչ չափազանց կարևոր է հասարակական բարեկեց բարեկեցության համար դա ват է միջակայնի համար բայց լավ է հասարակության համար Ուղղա իմ կարծիքով իսկապես շիշ ճանապարհն է։ Չեն կարա բոլոր մրցակիցները այդ պայմանավորումը միասին գները բարձացած։ Դա կոչվում է price fixing, որի համար մարտիկ բանտ են գնում։ Դա նաև սիմբիոզ է հայաստանի դեպքում, այսինքն դա համքա regulated on both the regulated։ Շուկան այնց որ 20% մոտ այդպես հազոտականացված, ավდაც ստարս է, ելի շաուլը ելի fixված է։ Գուցե։ Այսի դիտեմ հաստամ դա ինչպես արվելու։ Ես ընդամենը երկու հատ հարցազրույց եմ տեսել, այնպես որ ուղղակի գիտեմ, որ սա հիմա կարևոր թեմա է։ Հայաստանում կա հանրային ճարալությունները կարգավորող համաձայնագիր, որը այս ակակները ֆիքսում է։ Բայց սենց հա, ասենքն։ Բայց կան, ասենք, այդ solar արտադրողներ, որ իրանք ծերեկը տալի սենց հանձին։ Ահա։ Գիշերը դե իրանք չեն սպառում, ասենք դա ներկառուցիկ և այլն, հա իսկ այտո ցած է իրանց վճարումը գումար։ Այո, բայց դա այնուամենև դա մի քիչ ուրիշ բան է։ Դա մի քիչ ուրիշ բան է։ Հիմա որսի 팟կաս ենք, թե գները ինչքան կարող են տատանվել, ես դես դես, դես, դես ուղակի նկարում եմ, բանի Նյու Ինգլենդում, որտեղ ես եմ ապրում, ո, հու, հունիսի 8-ի գները քանի դոլար է մեգավատժամը, հա? Սա 24 ժամ, հա? Գծածի էսի հրաշալի site-ը, բան, մի բանը, որ շատ լավ amplification Որ մոտ նա որ ասենք New England-ըս օպերատոր կարազգնացնան սրան այդ ዌբսայթին ու դեռ կարող ասես բոլոր եւ պատմական գները եւ այսօրվա եւ այս վարկյանի գները եւ դեսնես թե ի՞նչ ռեսուրսներ են օգտագործում։ Ուրեմն առավոտյան սկսում է 24 դոլար, հետո թռնում է 48 դոլար, հետո ընկնում է 24, հետո էլի վերևে թռնում, հա, հետո էլի հետ ներկայանում, հետո էլի վերտում, գները տատանվում են, հա, շատ ուրեմն։ Բայց դա ամեն ինչ չի։ Հիմա ես մի բան ձեզ կցտեմ, որ եթե կարծում եք սա է քաոտիկ, մա դասենք ի՞ Okay. Սա փետրվարի 20-ի գներն են, որոնք սկսվել են L 20 դոլար, 1-ը ժամը 12-ին 1-ին գները դարձել են -140 դոլար։ Փուծ կարող է լեճրո կանցնեն լնել բացական։ Պաշկալս անջատés, չէ՞։ Կարողս անջատés, օկի։ Որոշ էներգիայի ախտները շատ դժվար է անջատել։ Կամ կարելի անջատել, բայց դա շատ թանկ է։ Աስեն ավելի ժանա բանան է գները բացական։ Աስեն քեզ մոցում եմ որ դու լույսերդ միացնես, որ այդ էներգիան բանանի, գնա։ Այլ ոչ թե ռեակտորը անջատես։ Հա։ Որսի 팟կերսը ասենք թե ինչ է եղել, հա նույն օրվա համար, էլի նույն սայթի վրա կարող եք տեսնել ինչ է արվում։ Անտամբես էս այդ որ ակցիոնը որ արվում է, չէ։ Դրանք հামার իհարկե պետք է ինանան թե պահանջարկ ինչ-որ 식으로 լինելու։ Այսօրվա դրությամբ կան շատ լավ մոդելներ, որոնք 5% ճշտությամբ կարող են որոշել թե վաղը պահանջարկ ինչ-որ բայց մեկ-մեկ սխալվում է այդ մոդելը։ Սա այդ նույն օրվա բանն է, գրաֆիկն է, սա forecast-ն է, իսկն սպասիչ չի սպասում, իսկ սա NA-ն ինչ որ եղել է։ Ու մենք տեսնում ենք, որ իրանք սպասում էինesքան, իրականում եղել է esքան ու եղել է էներգիայի մեծ ավելցուկ ու ահա այս ավելցուկը ելել է գների անկմանը։ Ու բացական դառնալու։ Հիմնականը սա ինչպես աշխատում, որ կան մի քանի արժունաբերություններ, որոնք կարող են շատ արագ փոխել իրանց էներգիայի սպանո սպառումը ու իրանք գիտեն գինը։ իրանք հենց տեսում են գինը անկնում, հինենք առաջացում են իրենց process processները։ Եթե դառնում է բացական, իրանք մաքսիմում են վերում։ Փաստորեն դու գինը տատանելով, դու փաստորեն ինչես անում, դու դաստեղ խնեսես փող կապակցված համակարգ արտադրողների, ցանցի եւ սպառողների միջեւ։ ու իրանք բոլոր իրար հետ միասին անընդհատ աշխատում են։ Դա մեծ չի վերաբերվում, տներում մենք բոլորը ֆիքսված գներ ենք ունում, բայց մեծ արտունաբերական օբյեկտները, որոնք Միայն ողλονք մտում են հայս գինը, այլ ոչ թե fixվածներ։ Իրանք շատ զգայուն են օրվա գնե, գների։ Եթե գները բարձրանում են, իրենք դանդաղացնում են process-ները, եթե գները աճում են, իրենք հակառակը արագացնում են գները, եթե գները ընկնում են, իրենք հակառակը արագացնում են process-ը։ Օրինակ տեքստիլի բան, տեքստիլի գործարանները մեծ քանակությամբ էլեկտրակայանություն են սպառում ու իրեն կարող են փոխել իրենց աշխատանքային աշխատանքային ռեժիմը։ Ծանտրներ, սերվերներ բան չենք արա։ Նրանք չեն, նրանք նրանք ցավոք fixված են։ Հիմա որսի sense բանը խոսապելու համար ցանկալի է որքան միջուկային ռեակտորը լինի այսպես քոչված load follower, որ ինքը կարողանա էներգիան <th>ապել, այլ ոչ թե սկսել բացական գինմուցել, հա? Ու շարունակ այդ ռեակտորները ունեն տեխնոլոգիա, որ թույլ տա իրենց էներգիան <th>ապել, այլ ոչ թե բացական գինմուցել, բան, ցանցին, որովհետեւ իր anthracից էներգիան տան, հա? Արվում է օնակ այդ գոլոշին, որ պետք է դնա турբինան, իրանք շրջանում են турբինան, օգարքում են կոնդենսատորին, քոչվում է diverter, հա? Ա, մեկ ուրիշ օրինակ, որ ես ու տուրբինը չի աշխատում։ Հա, դա, դա, դա։ Մեկ ուրիշ օրինակ, որ մեկ ուրիշ օր է եղել նույնպես, սա էլի փետրվարի 8-ին, չգիտեմ ինչու փետրվարին են այս խնդիրները։ Նույն էլի սա բան այն էինչ որ սպասում էին, ու սա այն է ինչ որ, էին, է ինչ -որ եղավ։ Մեկ էլ հանկարծակի ժամը 12-ին բան պատուհակը կտրուկ ընկավ, ու դա ելես նրան, որ գները դարձան բացսական։ Որ ընդհանրապես ես պատկերացնեմ, այս գրաֆիկը նաև ձեզ ասում է, թե ընդհանրապես էլեկտրակայանը պատուհակը որ վંતածքում ինչք ոմենուր է, հա։ Աշտանքային օրերին մարդիկ արթնանում են ժամը 8-ին, միացնում են ամեն ինչ, ու պահանջար կբացանում է, գնում են գործի, պանջար կընկնում է, ու ժամը 6-ի 7-ի կողմերը մարդիկ տուն են գալիս, լվացքի մեքենա են միացնում, դիշվոշեր են միացնում, հերոստատուսներ են միացնում, ու էլի պահանջար կթռնում է վեր։ Իհարկե կան արտադրական օբյեկտներ, որոնք սկսում են աշխատել առավոտվա ժամը 5-ին, ու դա বেরում է ահա այսպիսի տեսակի սա դ գավացության ու գները նույնպես, փանջարկը բարձանում է, գինը բարձանում է, փանջարկը կնում է, գինը նույնպես ընկնում է ու եւ այսպես օրնակ։ Հա։ Երական ցանկացած ուրիշ արտադրանքի նման, հա։ Եթե ասենք, չի գիտեմ, դուք մի քեզ վաճառում ու դրա առաջարկը շատանում է, այս փանջարկը նույնը մնում, գները ընկնում են եւ հակառակը։ Մի հատ հարց։ Անվեր շատ ծախսում են տնային օբյեկտները, թե արྩունաբերական։ Կարծում եմ հիմնականում արྩունաբերական ծախսեն են բանի մեծամասնությունը այդի շատ տարբեր երկրներից է գահված, նայած դե այնտեղ կան ծանր արձակերպություն 100% համոզված եմ։ Կարծոք կարծում եմ դրա ինչ-որ մի շուտ եսակի խառնորդ եմ։ Ա-а, օքեյ, եւ այս կետը, որ sense տեսնում ենք անգում, դա այն մոմենտ է, երբ էսսիը գ렐ը խզում սпас այն սпасված պահանջարքի եւ իրական պահանջարքի միջը։ Օքեյ, լա, ես ինչ-որ հարցեր սրա մասին։ Իհարկե, ա։ Դա արդեն չգիտեմ։ Արդեն չգիտեմ թե կոնկրետ ինչն է վերել, ասես անսպասելի տատանումներին, հա։ Օրինակ եղանակը շատ լավ կանխատեսում է, բայց կլինում են որոշակի ֆակտորներ, գործոններ, որոնք հնարավոր չի կանխատեսել։ You know։ Ա։ Գուցե։ Okay։ Ինչպես ենք մենք գնահատում եք, ասենք որ միջկայներգետիկան էժան բան չէ եւ այն եւ նրա ասենք սակավաթվությունը հարաբերական կախված է կապված նրանից թե ինչքան արժե։ Ինչպես ենք մենք գնահատում տարբեր էներգետիկ աղբյուրների արժեքը հասարակության համար։ Դա հիմնականում տենց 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 էս ուզում համեմատել գազը, հիդրոէլեկտրոկայաններին, միջուկայինին, արևին, քամուն, քարածխին ծույդեմ իբան ջիդրոթերմ բան ժերմանին եւ այլն։ Կամ միֆ բաներից մեկը ամ չափորոշիչներից մեկը որ օգտագործվում է, այս փոսկոսված levelized cost of electricity, հա։ Ինշե իշբանը levelized cost of electricity, եթե դունես ինչ որ գեներատոր, qualunque ինչ տեսակի գեներատորը, ինչ որ արտադրող է, հա։ Վերսում ես ամբողջ ծախսերը, որ դու արելես այդ դրա վրա, կառոցելու, վառելիքի աշխատացնելու, спаսարկելու, դա վերջում բանանելու համար, հա, մաքրելուի համար։ Եվ բաժանում է ամբողջ էներգիան, որ այն արտադրել է իր կյանքի ընթացքում, հա։ Կոպիտ ասած, ես ինչ որ սարկեմ առել, որպես պետություն, ինչքան եմ ծախսել, ինչքան էներգիա եմ ծտասել։ Դրանց հարաբերությունը իր ամբողջ կյանքի ընթացքում կոչվում է levelized cost of electricity, որը հաշվում է մի քիչ բարձր բանաձևով մենք գումար այստեղ տարիներն է n-ը դա ën քանի տարի է այն աշխատել, հա? i-ը դա փաստորեն կապիտալ ներդրումներն են, m-ը maintenance-ն է, is f-ը դա fuel expenditure-ն է, r-ը դա specified discount rate-ն է, օգտենիշման discount rate-ը։ Discount rate-ն մտածագետներ, ուր են մեր տածագետները։ Այս փոշկով շեղջի տոկոսը, դա փաստորեն այն կօպիտասած, եթե դու այս գումարը չծախսեիր, автома կայնի վրա կամ ինչեր ինչ, ինչ որ կառոցում ես այ դրան փոխարեն բանկ դնեիր ու ամեն 10 տարի ասենք 8% տանայր, հա այդ 8% դե եթե инֆլյացիան հավասար է 0-ի, եթե инֆլյացիա կա դու պետք է инֆլյացիանը դրանից հանես, դա կուպիտացած քես թույլ ետալիս հաշվել, թե ասենք 100 տարի հետո ծախսած մի դոլարը այսօր ինչքան արժե, հա որտե մի 10 տարի հետո ծախսած մի դոլարը այսօր մի դոլար չա, այսօր մոտավորապես 80 ցենտ է, 80 ցենտը կարաս բանկ դնես, 8% կուտակվի, դառնա մի դոլ այսինքն գումարի քանակը կախվasse թե երբես այն ծախսում։ Լրիվ նույն բանը արվում է էներգիայի հետ, հա, ու վերջում դրա ար벌ցումն է։ Հիմա ça մի քիչ բարդ բանաձև է, բայց եթե ինչ որ բաներ ունենք, ողբացումներ ունենք, ինչ որ մոտավորացումներ ունենք, բանանենք, ça մոտարապես կարելի է հաշվել, ինչպես քո կապիտալ ծախսերը, բազմապատկած քո զեղջի բանին, տոկոսին, գումարած քո տարեկան օպերացիոն ծախսերը, բաժանած մի տարվա ընթացքում արտադրած էներգիայի վրա։ Okay. Որը իր հերթին կարելի է ողզացնել, որպես, եթե այլի մի քանի փառոսներ անել, որպես R-ը բազմապատկած կապիտալ ծախսեր, տարեկան էներգիան եւ վառելիքի գինը միավոր էներգիայով, որքան է։ Ասենք մի կիլովատի համար։ Այո, մի կիլովատի ի քանի դոլար է դուք ասում, եթե միջու, բան է, միջուկային էս վառոն, եթե գազ էս վառոն, ու եթե արև էս վառոն, արևի դեպքում դա 0 է, իհարկե։ Ա- Okay. Ա- Փաստորեն երկու հիմնական գործոնները, որոնք ազդում են այս levelized cost of electricity-ի դա կապիտալ ծախսերն են, որոնք բարձր են միջուկայինի համար եւ ցածր են գազի համար։ Գազի տեցեր կարուսելը հարաբերականորեն էժան է, եւ վառելիքի ծախսերը միավոր էներգիայով, հա դոլարը 1 մեկ, մեգավատժամով, որոնք ցածր են միջուկայինի համար, 100 տոնադրից երկու տարի էներգիա եւ բարձր են գազի համար։ Պետքա ռուսներից պետքա ամեն օր գազ արդես։ Հա այդ գազը այնքան էլ էժան չի։ Եթե դու ունես, ասենք, օրինակ ինչ-որ Խարնուրթ, որտեղ ասենք դու ունես գազ եւ միջուկային, օրինակ ասենք Հրազդանի տեծը եւ մեծամորը, ապա հիմնական մտածում հետեւյալն է. դու վերցում ես միջուկային, քանի արդեն կառուցված է, այն աշխատում ես մինչեւ մաքսիմում հզորությամբ, որտեղ վառելիքի է ժան է, հա? Okay? Ու մենք եթե նայենք մեծամորի բանը, թե քանի տոկոսն է իր կարողությանն արտադրում 90%ն է, Եվ եթե իսկ իսկ գազը հակառակը, գազը դու փոխում ես օրվա ընթացքում, նայես թե ծախսը ինչպեսն է, որովհետև գազը թանկ է, որ դու ես ծախսել մենակ ինչքան, ինչքան պետք է, հա։ Ու հետո մենք նայեցինք Հայաստանի բանը, ոնց ան է դա, իր բանարված կարողության քանի տոկոսն է դարձում, այ մոտ απես 20-ից 30% է, հա, որը լրիվ նորմալ է բոլոր երկրներում հիմնականում այնպես աշխատում։ Ա որբсі ըլի բա էլի նույն նույն բանը site-ը որտեղ ես նշել էի, սա հիմա էլ մարտի 7-ի թվերն են սա ալի մեզ երկու հատ դ համպ համպ բան է բախշումն է առավոցյան ու երեքոյան հա եւ սա էներգետիկ խառնուրդի կախումն է հա տեսնում եք միջուկայինը ֆիքսված է հա միջկեն նախ դժվար է փոխել ու նաեւ ինքը դերադասել են իր 100% իր հզորությամբ աշխատի հիդրոկայանները կարող են մի քիչ այսպես ասած լոդ ֆոլոինգ անել նրանք կարող են հետևել ծախsin եթե ծախսը շատ է կարաս ամբարտակը բացես մի քիչ ավելի շատ ջուր գնա ավելի շատ էներգիա is gazը հիմնական այն գործոնն է, որը բավարարում է այս ֆիքսվացիի եւ այս դա, պահանջարկի տարբերություններին։ Հա։ Ամ։ Գազը կոչվում է load follower, load-ը բեռնվածությունն է, որ կարող է հետևել բեռնվածությունը։ Բեռնվածությունը շատածավ, ցածրացածավ, գազն էլ է շատանում։ Հին միջուկայինը չի կարող հետևել բանին։ Ինքը ֆիքսված կարող աշխատել, բայց նոր միջուկայինը կարող է ինչ-որս քիչ առաջ ասաց, որը ահագին մեծ առաջավելություն է։ Okay. Ա մի քանի բաներ, հա։ Լավ, մենք խոսեցինք levelized cost of electricity, եթե դու ումես համատես երկու ռեակտոր, ուզում ես levelized cost of electricity-ն դինայվորքես 2-ը տալիս հաշկանալ, թե երկու էներգիայի աղբյուրները Միջուկային, գազ, արև, ինչպես են իրար համեմատվում։ Մի սա կնայենք թվերին, հա։ Բայց ասենք դու որ չիր ուզում ես միջուկային ճանապարով գնաս, ո՞նց էս ընտրում էս ռեակտորը ու էս ռեակտորը ու էս ռեակտորը ու էս ռեակտորը միջև։ Ինչպես ասացի, կան տասնյակի ց ավել տարբեր դիզայներ։ Նա ու մենք էստվին եւ տեսնում ենք թվի, տես է, որ կան հիմնականում երկու մի քանի գործոններ։ Մեկը R-ն է։ R-ը բոլոր ռեակտորների համար նույնն է։ Վառելիք էներգիա հարաբերությունը մոտ արպես նույնն է, հա։ Այս գործոնը՝ տարվա ժամերն են նույնն է։ Միակ տարբերությունը, երբ որ նայում ենք սրան, դա կապիտալ ներդրումներ, բան, հզորություն հարաբերությունն է։ Հա։ Թե մեկ միավոր հզորություն ինստալիացիան ունելու համար քես քանի դոլար է պետք։ Հա։ Պաստորեն Ու ահա, էս այն հիմնական տարբերությունն է, որը մենք ունենք տարբեր ռեակտորների դիզայների եւ նաեւ տարբեր արտադրողների միջև։ Նույն տեխնոլոգիան կորեացիները, ամերիկացիները, ֆրանսիացիները տարբեր գնորով են անում մի շարք պատճառներով։ Իսկ ներօսում կները կա, ոյ, կա, կարծես հայտնիա որ սոլարը դամոդափես 1 մեգավատ է միլիոն։ Ես էկտեսնեմ։ Հա հաջորդ սլայդ վրա հենց-հենց այդ հարցն եմ։ Շնորհակալություն։ Պատրաստ նախապատրաստվելու համար باندې։ Հիմա հետո բառ մոթիվն է, եթե դու զմես անտրել միջակայնի ու մյուրիշ մի բանի միջով, հիմնական տնտեսական մետրիկան, սա մենակ տնտեսական է, կան քաղաքական, տեխնոլոգիական տարբեր բաներ, բայց մենք խոսում ենք միայն տնտեսագիտական գործոնի մասին, դա հիմնական LCO-ն է, level of control-ը։ Եթե դու զմես անտրել կոդիแอկտորը, հիմնական տնտեսագիտական բիզնես բանը, գործոնը դա ահա այս հարաբերությունը, կո կապիտալ ծախսերը, միավոր հզորությունը, որ դու ստանալու ես այս էներգիայի միջոցով։ No way, shocked, so you, okay. Եվ հիմա պատասխանենք հա այդ հարցին, հա։ Այս աղյուսակը ես վերցրել եմ, չեմ հիշում որտեղից, IAEA-ից, ասացի։ Իմ բոլոր ինչ որ սա տեսնու եք աղբյուրները ներկայանում են, դուք հետո կարող եք գնալ նայել ինքներդ ստուգել։ Այստեղ տարբեր էներգիայի աղբյուրներ են եւ տարբեր հաշվարկներ են։ Այս հաշակները մեծ քանակությամբ մոտավորացումներ են անում, չէ՞, այնպես որ պետք է այդի հաշվի առնել։ Բայց սա total system levelized cost of electricity, okay? Գինն է։ Եվ սա միջուկայինն է։ 88 դոլար ա կիլովատ, կներեք, մեգավատժամը, քիչ է, 800 դոլար կիլովատժամը, հա? Ա այսպես է LCOE-ն, հա? Մենք ասում ենք, որ միջուկայինը, հա, էժան չի, էժան չի, օքեյ? Գազից երկու անգամ ավելի թանկ է, հա? Ա ասենք, եթե համատենք geothermal, երկու անգամ ավելի թանկ է։ Եթե համատենք օրինակ կամու հետ, կամուց երկու անգամ ավելի թանկ է, եսա offshore wind, ասենք ծովում տեղակայված հակառակը դրանից համապատասխան ավելի ավելի էժան է, հա։ Հիդրոէլեկտրակայներից մի քիչ ավելի թանկ է sklearn, հա, միջուկայինն ինքան էլ ժամփան չէ, տոնտեսապես միջուկային ռեակտորներ, կարոցելը թանկարժեք գործ է ու դարվում է ուրիշ պատճառներով, օրինակ, երաշխավորված էներգիա ստանալու կարողությամբ պատճառով, որը քեզ տալիս է արդեն տոնտեսական անկախություն, հա։ Այս ու զուտ այն այդ աշխատությունը նվիրել այս երկու տվերին, սա գազն է, սա միջուկայինն է, levelized capital cost, կապիտալ ծախսերը, ինչպես տեսնում եք, միջուկայինը գազից մոտավորապես 6 անգամ ավելի թանկ է։ Այնի շուրյը ասում եմ, որ միջուկային կառուցելը ավելի թանկ է միավոր միավոր էներգիայի համար։ Իսկ uh, levelized variable costs, փոփոխական ծախսերը, այսինքն դա հիմնական վառելիքն է, հա։ Մենք տեսնում ենք, որ միջուկայինը 3 անգամ ավելի ժան է, որովհետև միջուկային վառելիքը ավելի ժան է քան սատե բնական բնական գազը ամ ելին չես ուզում ստեղծյալ մի բան որ պետք է հաշվի առնել սա գինն է էներգիայի ու բայց որ արվում են բիզնես որոշումներ ինչ որ ընկերություն որոշում է իր էներգիա ստանալ ձևով արդյոք ծախսը դա միակ գործոնն է որ իրանք հաշվեն եթե դու բիզնես ուզում ես ստեղծել ո՞րն է իրական մետրիկան որ քեզ հետաքրքում է երբ որ դու որոշում ես սանել կամ թե սանել թե սանել Return to west, որը որը հիմնական խոսվում է շահույթի մասին, հա։ Այսինքն կարևորը դա ոչ միայն ծախսն է, այլև քո եկամուտն է։ Եկամուտի եւ ծախսի տարբերությունը որը քո շահույթն է։ Օրինակ, արեւը, եթե մենք նայենք, մասացածում՝ "Oh, solar has become so cheap." Արեւը ինքն է ժանա։ Բայց արեւը ո՞ր ժամերին է հիմնականում է էներգիա տալիս։ Ցերեկը, ժամը 2-ից։ Հիշու՞մ եք այն բան բացական գները, այդ ո՞ր ժամերին էին։ Ցերեկը։ Այո, արեւը է ժանը։ Բայց իր եկամուտը չնչին է ու շատ դեպքերում եկամուտի եւ շահույթի տարբերությունը կարող լինել չնչին ու 1:1-ի դաշտը բացասական։ Այսինքն երբ որ դուք լսում եք, էսի շատ շատ you know, solar has become so cheap, it's like, yeah, okay, հասկացանք, բայց ի՞նչ անշահում շահույթի իմաստով։ Դա ավելի բարդ հարց է, որ դాం պատասխանելու համար։ Ամմ, okay? Էլի ինչ էի օգուս ու դե ասել, էլի these revenues are low, yeah։ Solarի բաները, ոնց անն է, շահույթները բավականին բավականին փոքր են։ Ա, xaml նույնն է կարելի ասելxaml մասին, հա։ Ա, արևը շողում է ժամը 3-ին 4-ին, երբոր ծաղսերը շատ ծածրեն, մեկ-մեկ բան, հա, չափից ավելի ծածրեր։ Իսկxaml հիմնական փչում է կեսգիշերին, երբոր ծաղսերը նույնպես ծածրեն։ Հիշում եք այդ գրաֆիկը, կեսգիշերին էլի միայն մինիմում էր տանկը տենցա։ Քամին փճումա մի շարք օտերվույտական պայտ պատճառներով կեսգիշերին, հա։ Երևանում, ասենք, ո՞վ է 10 դավտաշեն կամ 10 16-րդ հայամասում ապրում։ Հա, օքեյ։ Հիշու՞մ եք այն ժամը 11-ին ի՞նչ ասացվում ընդեղ, ասես փոթորիկա բարձանում։ Իս ժամը 7-ին ոչ մի կամի ու դա ամենտեղ աշխարհում։ Օքեյ։ Օքեյ, լավ, սո, why is nuclear so damn expensive? Հիմնական պատճառները այն են, որ մենք Ièrement, okay. Այս տիվը որտե՞ղ է սա գալիս։ Ոնց են էս տիվը ստացել։ Սա հիմնական պատմական տվյալների վրա է, թե ինչ էլեկտակայաններ են կարուսել, ա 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 ժամանակա դոլարի փոխոխություն։ Ես չեմ, չգիտեմ արդյոք սովետականները այդտեղ հաշվառված են թե ոչ։ Կարծում եմ հավանականում ամերիկացիան ֆրանսիականներն են հաշվառված։ Սովետականային արբան աղակին էներգիա հիմա դալիս է։ Հա, բայց իհարկե, եթե դու ուզում ես մի թի, որի հիմքի վրա դու ուզում ես անես ապագա որոշումներ, դու պետք է այդ թիվը հիմացնի այն օրինակների վրա, որոնք իրարել են այսօրվա համար։ Սովետական բաները, ռեակտորները միայն train-octarusum containment building, օրինակ, որ մենք պետք է օգտագործենք։ Կա մենք չենք alın, որ չեն կարող իրան աստաններ դարձնել։ Լավ, մի քանի բանկան, որոնք շատ ուժեղ, այս ժամանակ չեն կարծում այդ բիթոնային ինվեստորների եւ համ մասին մտածել, որտեղ եթե մտածեին, օրինակ, եթե նայեք սովետտուն կարոցած эտ պաները, աոտոմակայանները շատ ավելի սփրված, մեծ առաջ կեն վերջնում, քան թե ամեկանում եթե դուք այն անել շոկի գեներատորները, սովետի, այսպես գովերտեսակի պաների մեջ, ամեն բանը հորիզոնական է, որ շատ-շատ դեպքազ բողեցնում ամեկանում, թարածած չէին կարծի եթե պետք է հորիզոնական կարծեն իրանց ուղղահայաց, բայց նայեմ թե discussion-ը կարող ո՞ն առելի աղմուտը։ Մհմ. ըհը Այսով կամիս պլանավորում արվում արդեն բան, պլանավորված են տտես տտեսությունները, այսինքն դա հինգամյակներ էին ու այս այս հաշվակները այդքան տենս համակտիկ չեն արվում։ Օկեյ, ի՞նչն է պատճառը, ինչու գները մի չկան այդքան բարձրները եղել։ Հիմնականը սա ամերիկական ռեակտորներով է բանը բացատրվում։ Մի քանի պատճառներ կան, այն է որ ամերիկայում կան տարբեր էլեկտրոցանցեր, utilities, utility-ն իշարում այն, որ կոսմակերպություն, հիմնականում մասնավոր կամ կիսապետական, որը ստեղծում է էներգիան, այն էլեկտրոցանցով հասցնում է ինչ որ բանին, Sparrog- տեղում բան նայ բախումն է անում, հա? Ու այնպես է եղել, որ ամեն անգամ երբ որ մի միջկայ նոր ռեակտորը կարոսվում, միշակ պատճառվերով եղել է մեծ քանակությամբ բան customization։ Ամեն բանը ամեն utility-ին պահանջել ինչ-որ փոփոխություններ։ Այսինքն պատկերացրեք, դուք ասենք հերախոս եք արտադրում, հա? Ասենք առաջին հերախոսը իհարկե չափազանց թանկ արժেকে, հա, որովհետև մեծ քանակությամբ ծախսեր իննացել։ Դրանից հետո դու ասենք 10 միլիոն հատ սարկում է, ու արդեն միջին ծախսը ընկնում է։ Բայց պատկերացրեք, որ ամեն Բանը գնորդը ասի ե, ես ուզում եմ որ ու ասենք ինքը 2 մմ ավելի երկար լինի։ Ուզում եմ ես մի բան էս գույնը ուզում ես ես եմ էսի սենսը լինի, հա։ Բնականաբար գները երբեք չեն ընկնի, որովհետև իրանք ամեն հեռախոսի համար պետք է անեմ փոփոխություն։ Մի բան փոխում եմ, սխալներ են լինում։ Սկսումա կask-ի սխալների, փոփոխությունների կask-ի ածկում։ Ու միջքան ռեակտորների հետ ցավոք դա այդ դեպքն է եղել, կա հաշվական first of a kind։ Okay. Ուৎসաբօքսորտի ամերիկայում ռեակտորների հիմնական բոլորը first of a kind են, անգամ նույն դիզայներ, անգամ before այն 10 անգամ կրկնվել է, փոփոխություններ անգամ մեծ են եղել, որ դա թույլ չի տվել, որ գները ընկնեն։ Իրենց բոլորն է տարբեր է ստացվել, էլի։ Ա- ոնակ՝ մի օրինակ, որը սա բան է անում, ասենք նկարագրվում է, եթե վերցնենք ասենք Westinghouse AP1000, 1000 մեգավատանոց ռեակտորը, որը Վերջերս Վերջշապես շինարարությունը ավարտվեց Ջորջիայում, սկզբնական գինը պետք է լիներ 5 միլիարդ Верշնական գինը 13.6 միլիարդ էր։ Այսինքն 3 անգամ ավելի թանկ қан սկզբից սպասում էր, հա։ Ամ Ու դա հիմնական պատճառն է, ինչու հիմա շատերը ուզում են ավելի փոքր ռեակտորներ, որովհետև մեծ ռեակտորներն ավ իրանց մե հետ բերում են մեծ բարդություններ։ Ինչքան ռեակտորը ավելի մեծ է, անքան իր ներքին բարդությունը, կոմպլեքսիտին ավելի մեծ է, եւ սխալների հավանականությունը գնալով ավելի մեծ է։ Իսկ հարցը Գոռջայի ռեակտորի ծառի վերջինն է եւ եկառոս։ Ոյ, չեմ հիշում, 90-ական թվականներին հագին ժամանակ ռեակտորներ չեն կարծես առաջիններից է, ու նայev SAP 1000-ի առաջին մի քանի միավորներն են։ AP 1000-ը ռեակտորի առաջին երկու միավորներն են։ Բայց դա միշտ ամենից այդքան թքուր չի, օրինակ Բաները, Կորեացիները հենց վերջերս միացալ Արաբական Էմիրատներում կարելիս կարծես 4 հատ 1400 մեգավատոնոզ ռեակտորներ եւ արեցին ամենից ժամանակին եւ իրենց հենց սկզնական ծախսերի մեջ ծախսեցին 25 միլիարդ, հետո բայց այդ սրան սրանց գինը KWh, եղավ 4500 կիլូវատը, Սրանսը եղավ 13600։ Այսինքն կան եւ շատ այնց տխուր, հորրտես բաներ, հա, յելքեր եւ նաեւ շատ դրական յելքեր։ Այնպես որ պետք է հասկանալ, այդ ամբողջը պետք է հաշվի առնել։ Բայց պետք է ասել, որ այս cost overruns, գերծախսումները, դա նոր բան չէ։ Որսի պատկերացնենք, թե, ասենք բանի պատմությունը, հա, միջկային էներգիայի պատմությունը, եստեղ ես գծապատկերում նկարում եմ ծախսը, շինարական ծախսը, միավոր dilovatov, ha, et bonus on installation cost. Patmakanoren il 50-akan tvakaneris mishevon tsang tvakanner. Mek tesnumenq vor amenasqsbits gnera enknumen, ha, vor te martik nori aktner en karrotsum iryan tsxalnerits sovorumen, nori aktnerner gnalov aveli-aveli ejanelin. Bats tsavoksortis k's vats vats un tvakanis to gnera miayn barsatselen. Եվ ով հարցնում ինչ է ինչու են նրանք այսքան վերև բարձացել, հա, ասես ինքն այդ կա մի տասակիցն մեջ կա հասկանացություն էկոնոմ economies of scale ու կա diseconomies of scale։ Երբ համակարգը գնալով ավելի ավելի մեծ ու բարդ է, է դառնում, սխաների քանակը շատանում է, հա։ Ո՞վอ่ะ ասես software engineering-ով զբաղվում։ Ու մարդկանց կեսը։ <laughs> Պատկերացրեք, որ մի հոգի 1000 տող կոդ է գրում, ու պատկերացրեք, որ 100 հոգի 100000 տող կոդ է գրում։ Ո՞ր ավելի երկար կտևի։ Հավանաբար երբ որ 100 հոգի են աշխատում, որովհետեւ իրար չեն հաշվում, սխալվում են, չեն հաշվում ով ինչա գրել, կոդ ավելի բարդ է ու աշխատանքի բարդությունը աճումա ոչ կծային։ Հա, այդտակ ոչ մա դիզա կոնոմի։ okay. Բայց դա միゃ գործոնը չի իհարկե։ Ինչպես ուղղակի որ համատենք սա քարածխի գործարաներին, քարածխի գործարանները գործարաններ ստեղեն, բնական գազի գործարանները ստեղեն, ու դա հենց դարձնումա միջուկային էներգիան բավականին թանկarjեք։ Okay, sans նույնպես որսի հասկանալք թե ինչ է կատարել, ինչու են գներ աճել, նաև սա բաների ռեակտորների հենց ճափսն է, հա? Ռեակտորների ճափսը մեգավատ, մեգավատներով, ու սա տարին է։ Սկզբից ամենը սկսվել է մոտ 50 մեգավատներից ու աճել հասել է ոչ 1400 մեգավատ, հա? ու դրա հետ էլ գներն են այդպես փոխվել։ Այնբեսոր այդ սա գուցե շատ մոտrapes կարելի է բաժանել economy of scale ու diseconomies of scale and first of a kind effect-եր, որոնք գները ահագին բարձացրել են, հա? Ու գուցե էստեղից կարելի ասենք դատել, որ օպտիմալը գուցե 504 400 մեգավատն է։ Օկեյ, որ պսի օրակի էս ամբողջի միասին հաշվանանք ինչ է եղել, ռեակտորները ժամանակի գնալով ավելի ու ավելի մեծ են դարձել, նպատակը հենց economies of scale-ը օգտᆞցնելներ, բայց շատ դեպքերում եղել է ուղի հ加速ը, հա? Ամ Դայմչարս միայն միջուկային էներգետիկ ամելջքի, եթե մենք նայենք tunelների շնարության մեջ 10-րդ կիլոմետրից հետո կտրուկ վթաների քանակը սկսում է շատանալ։ Որտեն ինչքան tunel է երկարում է, այնքան օպերացիայի բարդությունը մեծանում է, այնքան սխալների հավանականությունը մեծանում է։ Ու 10-րդ կիլոմետրից հետո սկսում է կտրուկ քանակությամբ։ Դա ողակի մարտկային մարտիք չեն կարող ամեն ինչ հաշվել միաժամանակ, հա, չեն կարող սաղի հետ միաժամանակ խոսել ու սխալների հավանականությունը շատանում է, ինչքան ծրագրի բարդությունը մեծանում է։ Ամ ու իհարկե ես first of a kind-ը որը իսկապես գները ահա որ կերպ բարձացրել է այն որը վերցում է սխալների կասկադների, որը վերցում է հետաձգում է շինարությունը ու որը վերցում է գների մեծ աճ։ Այսինքն ըստ երևույթին շուկան ոնց որ կարծես թե ուզում է ավելի փոքր ռեակտորներ ու լավ փորձված ռեակտորներ, հա։ Ա ու էլի ու եմ ասում, սա ամենից շի այդպես, ծեու սպիտակ չի, որտեղ օնակ կորեացիները կարոցում են իրաց հսկայական ռեակտորները 1400 մեգավատ բավականին լավ գներով։ Հա, այսինքն դա կարելի է անել։ Դա այսօրվա մենեջմենթի նաև խնդիրներն է այստեղ, հսա ամերիկական մենեջմենթի։ Ամ մի էլիտա հուզակ, որոնք դես հামার գուսեր հետաքրքրիկն է, թե որքան են եղել եւ որքան են սпасելի գները նոր տեսակի ռեակտորների համար։ Այստեղ մի քանի ռեակտորներ եմ դրել, որոնք ոնց mass-ին ամենալավ տերեկություններն են հայտնի։ Ահա հիմա սա եւ սա 300 մեգավատանոց ռեակտորներն են BWR-ը սա երրորոց ջրի ռեակտոր է, որը կառուցում է General Electric-ի կողմից սپانում Darlington-ն Կանադայում, ասես կա իրականում կառուցում է, սпасվում է, ասա մոտավորացումները, որ այն կարժնա որով էպես 2 միլիարդ դոլար։ Եվ այն կարտադրի 300 մեգավատ։ Westinghouse-ը հենց նոր հայտարել է, որ այն սա նույնպես որ հետ չգնի General Electric-ից կառուցել է 300 մեգավատանոց AP300 որը եթե իրենց հարցնես, իրենք ինչոր արտակապ փոքր թվեր կասեն, որոնց պետք չի հավատալ, բայց երբ որ իմ գործընկերների հետ խոսում եմ, իրենք ասում են Արնվազն 2.5 միլիարդ դոլար դա կարժენა։ Հա։ AP 1000, որը այս նոր ավարտվեց ու նա հսկայական գներ է, մեկ հսկայական գին, աջենք թանկ արժел, հիմնականում սխալների պատճառով, հա։ Բայց հիմա Լեհաստանում պետք է արվի շնորհություն, եւ սպասում են որ, օկեյ, եկեք հիմա սա բացարձակ գներն են, հա։ Երի շանակենք բացարձակներով, սա AP 1400-ն է, հա, որ քի քորիացներ ասակում, սա 44-ը չո, ռեակտորն է, այսպես թիվը որ եկավ մեծա, դրանով մի մի, մի վախեցեք, հա։ Ու կարևորը դա, ինչպես ասացի, գինն է միավոր հզորության հարաբերությունը, հա։ Ինչքան արժնում, քանի կիլովատ է ստանում, հա։ Մենք ա ոչ թե որ դրանով ենք համատում ռեակտորները իրար հետ։ Ու BWR-ը 300-ի դեպքում սпасվում է, որ կլինի 7000 դոլար կիլովատժամը։ AP300-ի հավանաբար 8500, հա։ AP1000-ը دشվար է ասել, որովհետև գները ահաոր տատանվել են։ Հայաստանում իրենք ընդդում են որ 6000-ով կարող են անեն։ Կորեացիները հենց նոր ավարտել են 4500։ Կորեացին լավ են, բայց իրենց ռեակտորները հսկական են, դա նարուջի հայաստանում է չափսերի ռեակտոր դնել։ Եվ հիմա շատերը շատերը խոսում են NuScale-ի մասին, որը իսկապես մոդուլյար ռեակտորներ են։ Ու երբոր մենք ասում ենք, ինչ չէս կարծում, արդյոք արդյունավետ են մոդուլյար ռեակտորները։ Ես աս քան տասից ավել դիզայներ, դրանցից ո՞րն է կա, հա? Ու հիմնականը ամինչ է լինում որ մարդիկ ամենաշատըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը Եվ նրանք հենց նոր հայտարարել են, որ հենց գինը լինելու է 9.3 միլիարդ դոլար։ Եվ հետո բար միավոր հզորությամբ գինը լինելու է 20000, օքե։ Չգիտեմ, չգիտեմ դա ոնց կարելի ասեն սենս բանանել, հա։ Ամ որը ասենք New Scale-ի մասին այս նորություններն, ուղղակի էս վերնագիր արդեն շատ բան ասում. ihopping New Scale's latest release for New Scale Small Modular Reactor։ Ուրեմն հայտարարել են, որ իրենց գնարժեքը լինելու է 5 միլիարդից, որ արդեն չափազանց տանկ է, բարձանալու է 9 միլիարդ դոլար։ Ա- Իրանց իրաց դառնացնում, թե իրաց իրացից արող։ Իրանց vraie դառնացնում։ Որտեղ այնինչ որ իրանք կառուցում են, այն այնտեղ իրանք մտադիր են կառուցել մի ամբողջ sense ավազան 30 մետր խորությամբ հատուկ այսպես կոչված միջուկային voraki բետոնից, օքեյ։ Я 30 մետր խորության բլողազան, որը մոտ 50 մետր, 50 մետրի է, միայն այդ ավազանը կարողնա միլիարդ դոլարներ կառուցել։ Հետո դրա մեջ sense գրիչների նման sense 6 հատ ռեակտորներ են շարվելու։ Ու ենթադրվում է դու որ դու առաջինը դնում ես, երբ որ քեզ պետք է 70 մեգավատ, հետո երկրորդը 71-ը, հետո երրորդը 70 մեգավատ, կոկ արկիքները կախված։ Ու ենթադրաբար այդ մոտուսը այն է, որ սկզբից կարող է հանկելնի, բայց վերջում երբ որ սաղ լցրեցին, ապտուներ է ժանկել։ Բայց մենք տեսնում ենք, որ անկ Բայց ելեմ ուս մասը, թե պետք է է սա վերցնել ու տարածել բոլոր փոքր ռեակտորների վրա, որովհետեւ ես տեսնում եմ որ շատերը հասարակության մեծ հենց դա են ասում։ Մենք կարծում ենք որ ամեն ինչ նյու սկեյլը։ Ոչ, նյու սկեյլը շատ դյուրահատուկ դիզայն։ Կառավարվող այսինքն։ Ոչ, ամեն ինչ պետք է կառավարվող։ Մոդուլ է, էլի։ Մոդուլյար չիշանակ կառավարվող, բոլոր ռեակտորները կառավարվող են։ Չէ, այդ իր։ Միակ չկարող բանը, այդ միջակայանը բանը։ Դա դատել որ 1, այսինքն այդ 6 հատ Lord fullunger ով ու ոչ թե ռեակտորը կառավարելով, այլ իր էներգիան բանանելով, ཐապելով, եւ եթե դա հարկավոր է, որտեւ անջատել ռեակտորը միացնելը, իհարկե կարելի անել, բայց եթե դա ամեն օր անես, ռեակտորի կյանքի տևողությունը կտրուկ նվազումա դրանից։ Ոտեւ ժերմանի շոկերը լավ չեն ռեակտորի մոտ։ Okay, ես ինչու եմ սաստեղ դրել, ոչ թե new scale-ի վրա քիչ բաներ ասել, այլ ողակին ցանշանեմ, երբոր ինչ որ պետություն եթե զբաղված է էստես որոշումներով, շատ կարևոր է, շատ կարևոր է որպես աշխ, աշխատել անկախ ազնիվ մասնագետների հետ, որոնք կարող են անել այդ վերլուծությունները ու այնից ասել, արդյոք էս պնդումները վստահելի են, թե դա բացարձակ չափազանցություններ են, որտեղ այս ընկերությունները իրենց հիմնական նպատակը քո երկրի բարեկեցությունը չի։ իրենց նպատակը շահույթն է։ Ինչ-որը վերնորմալ է, հա, իրանց գործը շահույթն է, որովհետև ողորկելությունա որ շահույթով չի առաջոտում, բայց մեր գործն էլ մերտան այն աշխատանքան կանելն է։ Ա-ա վերջին մի քանի րոպեում ես հասկանում եմ մենք ջրաանակ շատ ունենք, մի բան որ պետք է հաշվառեննել, որ Հայաստանի էներգետիկ ծախսերը երևի ժամնակի հետ շատանալու են, ասྟեղ նկարված է էներգիայի ծախսը 1 շունչ շնչով՝ 3-ներում եւ ՀՆԱ 1 շունչով։ Մենք ասենք, մենք Նով, շատ գծային, կաղում, շատ մոտավորապես գծային sense-ս կախում։ Շատ մոտավորապես մեծ լավ բանկա, սպրեդ կա։ Ուի Հայաստանը հիմա այստեղ է ու գուցե Հայաստան 2030-ին, այսինքն կլինի այստեղ։ Նաես է տնտեսական աճ ինչպես կլին, կլինի։ Այսինքն, սпасելի է որ ինչ որ էներգետիկ բաներ, բաներ ամենաշատն հոսանքը։ Օկեյ, եւ վերջում մեծ ռեակտորներ թե փոքր ռեակտորներ։ Այդ հարցերը շատ են տալիս ու մեծ ռեակտորների դեպքում հավանաբար սկզբնական սպասելի ծախսերը փոքր կլինեն, բայց կա լուրջ ռիսկ, որ գները կբարձրանան, իսկ փոքր ռեակտորների դեպքում հավանաբար ռիսկը, որ գները կբարձրանան, հավանաբար ավելի փոքր է, հա։ Ա ու նայվ իհարկը հարցնում է արդյոք Հայաստանի էլեկտրակայանը կարելի է տեղավորել մեծ էներգետիկ ռեակտոր, հա, որտեղ դա քեզ դից եթե դունես մեկ ռեակտոր, որ արտադրում է քո էներգիայի 60%-ը, պատկերացրու որ այդ ռեակտորը պետք է լանջատես, որտեղ ինչ-որ խնդիր եղավ, հա։ Et was untokos vor tets beserelu, da. Shata lavur linen mi khani reaktorner, ankam yete da mi chnum mikich aveli tanke. Oke, a lav, yes sra vrak avartem k bastognenk ban nuclear waste spent fuel yevalen yevalen, a inchor mi khani ara khartser, nakhkan yes pokhantsem ban-e hajort khmbin. Ayo? A inhas veravelum hay protshesits chetsik vor avtomatizatsiasanis metsamoy այս անդամը ու չին օտակայի քստերո կարտատա դա որպես մուջինն automated այսինքն դաoverline passport-ական դիմիքա ծածկվել հայաստաննավոր եւ այդ դպտակական հարցը ամեն ապակային առիայը ես շգիդեմ ինչպես գնահատել ավելի բարձր վտանգության խոսքը գնում ասենք վտանգությանը վթարային վտանգության իմաստով թե թե տնտեսական գնաճի վտանգը Ну, չգիտեմ դա ոնց, ոնց ասեն գնահատել էլի, վտանգները գնահատելը մի քիչ դժվար դժվար բան է, հատկապես երբ որ տվյալները բավական սամանապակ են, հա, ասենք նենչի որ 10000 կազա որ ռեակտորներ ունեն, ասենք զ վերջույցները հարավօվիակտոր, հա? Անտանցիան հավանականային գնահատումը որ անն է, բայց ո՞նց ռեակտորների նոր արտի աշխարուն կոփի կոշեր։ Եթե այս շենը ավտոմեքենա է, ինքնին տանիս աշխատացած է, ասես դուք սկսե մազապեի մասին։ Հա, միանում է շաշտը։ Չաշատք, չսա։ Հայաստանը հատում աշխատի։ Հիմա կան, ասենք feature-ները, որը ասենք հայաստանի ավտոմատային առաջին Serendia։ So, առաջին Serendia-ի դեպքում ակնիքն ակնիքն ակնիքն, բայց հիմա մոդելները ավելի եւ ավելի feature-ներ են ունծրել, որի անվտանգության համար, ասենք, vehicle entrapment work-up։ Ես մի բան պետք ուզում եմ ավելացնել որտեղ է հարցը թե, թե ասենք վտանգ տարբեր էներգիաների աղբյուրների վտանգավորությունը ինչպես դատել մարդկային կյանքերի կորստի իմաստով։ Հա եթե մենք ըսենք, թե օրինակ տարբեր էներգիա աղբյուրից քանի հոգի է մեռել։ Քանի հոգի է մեռել միջուկային բթարներից, դա հիմնական չերդով։ Քանի հոգի է մեռնում ամեն տարի քարածխից, քանի հոգի է մեռնում տարբեր բնական գազի հետ կապված, ու հետո մենք բաժանենք այդ մահերի քանակը ամբողջ էներգիա այս ստացված, այսինքն միավոր էներգիան այս ստացելու համար քանի հոգի պետք է մեռնի, կոպիտ ասած, եթե շատ կոպիտ ասենք, ահա այս բանը, այս աղյուսակը դա պատասխանում է, հա։ Սա քանի հոգի է մեռել ամեն տերավատժամ էներգիայի, հա։ Սա քարածուխի, այսինքն բան, գորջ քարածուխն է, սա քարածուխն է, սա սա նաֆտն է, սա բայոմասս, սա գազն է, սա հիդրոէլեկտրակայանն է, սա միջուկայինն է։ Ու սա իր մեջ հաշվի առնում նայվ Չեռնոբիլում զոհված մոտ ավելի 1 Այսինքն միջուկայինը համեմատելի է Կամուն և Արևայն։ Հա։ Okay։ Կառուցողը հա, ուղիղ Չինաստան ու վերջնական։ Ռուսական Պատաղդրակի ԱՌՋը ներկայացված չէ։ Ինչպես սակայն ԿԱԳը, ռեակտորի ԱՌՋը։ Այս կարծեմ VVER 1020, մոտ VVER 1020-ը մոտ ապես ԱՌՋը 5 միլիարդ դոլար։ Արևայնն է նա ռուսակի մեջ։ Levelized Cost of Electricity-ն կար Արևայնը։ Հա։ Okay։ Всё շաչնակալություն ահա